փոփոխությունը վերաբերում է կենտրոնական Հայաստանի Հանրապետությունում բանկային հաշիվների կենտրոնացված ռեստրի ներդրմանը, բանկային հաշիվների կենտրոնացված ռեստրի ներդրմանը, այդ ռեստրում ներառված տեղեկատվության բովանդակությունը և կենտրոնական բանկի խորհրդի լիազորություններին սահմանելու ռեստրի վարման կարգը, ներառման ենթական նույնականացման տեղեկությունների ցանկը, տեղեկությունների այդ թվում հաշվետվությունների տեսքով տրամադրման կարգը և ժամկետները։ Ուզում ենք նշել, որ երկու նպատակից բխում այս փոփոխությունը, առաջինը փողի լվացման և ավերության ֆինանսավորման դեմ պայքարի ընդհանուր ստանդարտներից ու կանոններից միջոցառումը նախատեսված է եղել հակակոռուպցիոն ռազմավարությունում, բայց զուտ բուն նպատակը ես նշեցի, հատկապես ինչու այդ ճանապարհով դա եկել, որովհետև կոռուպցիան նույնպես փողերի լվացման և ավերության ֆինանսավորման նախորդող հանցակազմը իրենից ներկայացնում, բնականաբար ինչ-որ ձևով պիտի արտացոլվեր կառավարության ծրագրերում և ներկայացնեին ձեր դատին այս տեղեկացումը։ Ինքը ունի և ավերության ֆինանսավորման և փողերի լվացման դեմ պայքարի հետ կապված ընթացակարգերի բարելավմանը և արդյունավետության բարձրացմանը, այդ թվում կենտրոնացված ռեստրը թույլ է տալու հետագայում նաև զարգացնել տարբեր նոր արարական գաղափարներ, կապված քաղաքացիների հաշիվների ավտոմատացման, հետագայում նաև թվային արժույթի ներդրման և նաև լսել եմ, գիտեմ, պարոն Մանուկյանը այբան հաշիվների համակարգի մասին է, որտեղ միջազգային չափորոշիչ է, որով հաշիվները քաղաքացիների միջազգային փոխանցումների ժամանակ նույնականացնում են, այս ռեստրը նույնպես թույլ է տալու այդ նորարարական խնդիրները լուծել։ Շատ կարևոր է, որպեսզի այլ սպեկուլյացիաներ չլինել, շեշտել, որ խոսքը չի գնում հաշիվներում շարժերի, մնացորդի, որոյցի, ընդամենը խոսքը գնում է հաշվի առկայության վերաբերյալ։ Սահմանափակ տեղեկատվություն է այդ հաշվի ռեստրը, որով ըստ էության կենտրոնացված տվյալների բազա է լինում հաշիվների վերաբերյալ, փողերի լվացման ավերության ֆինանսավորման տեսակետից արդյունավետությունը կանգնում է նրանում, որ տարբեր տեսակի վերլուծությունների և իրավապահ մարմինների հետ հաղորդակցման ժամանակ կասկածի կամ գործողության առարկա չդառնան բոլոր հաշիվները կամ բոլոր բանկերը, այլ այդ ռեստրի միջոցով ուղղակի սելեկտիվ այն հաշիվները հավաքագրվեն, որը խնդրո առարկա են և դրա հետ կապված իրականացվեն գործողություններ։ Հիմնականում սա է բովանդակությունը, առաջարկում ենք քննարկել և ընդունել։ Շնորհակալություն, պարոն Երիցյան։ Ինչն է դուք հետ համեցեք ձեր հարցերը։ Շնորհակալություն։ Պարոն Երիցյան, ինչ խոսք, նախագիծը բավական հետաքրքիր է և ուղղված է փողերի լվացման գործընթացին, բայց ես երկու հարց ունեմ այս դեպքում, տեսեք, բանկային գաղտնիքի մասին օրենքով հստակ ֆիքսվում է, օրինակ քրեական հետախուզում իրականացնող մարմնի կողմից, թե ինչ մեթոդով է հետաքրքրվող ինֆորմացիան տրվում համապատասխան մարմիններին։ Այս դեպքում հարցնանում է, արդյոք գործառույթների կրկնում չի իրականացնում, և երկրորդ հարցը, օրինակ մենք ռիսկ ունենք, որ եթե որևիցե առևտրային բանկ ինչ-ինչ պայմաններից ելնելով, պատճառներից ելնելով քրեական հետախուզում իրականացնող մարմնին չի տրամադրում ինֆորմացիա համապատասխան, արդյոք ինքը կենտրոնական բանկին այդ պարագայում կտրամադրի, այսինքն օրենքը ընդունելուց հետո։ Համեցեք, պարոն։ Առաջի հարցի հետ կապված, սա ընդհանուր բանկային գաղտնիքի օրենսդրության տրամաբանությունը տեղեկացնում իրավապահ մարմիններին տրամադրելու այդ հայեցակարգից դուրս է, խոսքը վերաբերում է կենտրոնական բանկի ֆինանսական դիտարկումների կենտրոնի, այսինքն փողի լվացման ավաբեկության ֆինանսավորման օրենսդրության շրջանակներում տեղեկատվության փոխանակումը, որը կանոնակարգվում է և դրա շրջանակները որոշում են կենտրոնական բանկի խորհրդի կողմից
օրենքի ներքո, դրանք իրար ից տարբերվող գործընթացներ են, այն տեղեկացնում որ ստանում է կենտրոնական բանկը հիշել նպատակով փողել վաստման եւ աբեկցիան ֆինանսման դեմ պայքարի մասով եւ այն տեղեկացնում որը բանկային գաղտնիքի ներքո բանկերը ուղղակիորեն տրամադրում են իրավապահ մարմիններին տարբեր գործառույթներ են այդ տեսակետից իրենք չեն խաչվում եւ սա շարունակում է այն կանոնակարգում որ այս պահին այս ոլորտում արդեն իսկ գոյություն ունի մենք որից է նորամուծություն կարգավորման ռեժիմի առումով չենք առաջարկում ուղղակի ընդլայնում ենք ինֆորմացիայի շրջանակ իսկ ինչ վերաբերում է բանկերի տրամադրմանը ես ուզում եմ ձեզ հավատացնել եթե օրենքով սահմանված է բանկերը համապատասխանում են մեր օրենքներին եւ հնարավոր չի որ ունեն այդ տվակարծումը եւ ճիշտ պահանջի եւ տեղեկացան խնդրանքի ներկայացման դեպքում այն է դատական կարգով չտրամադրեն։ Իսկ գործարար սովորույթը այնպիսին է, որ կա պայմանավորվածություն, դարվում է նաև կենտրոնական բանկի միջոցով, այդ տեսակետից էլ հարաբերությունները բանկերի հետ, կարծում եմ, ռեստրի առումով չի փոխվի, ավելի կհեշտացի, որովհետև նախապես տեղեկացումը կհավաքագրվի, բնականաբար այդ տեղեկացության հետ կապված օպերացիոնալ ռիսկերը նվազագույնի կհասցվեն։ Արձագանք Շնորհակալություն, ըստ էության մենք կարող ենք ֆիքսել, որ առաջին հարցի մասով եմ ասում, որ բանկային գաղտնիքի մասով հստակ սահմանված կարգին սա լրացնող նախագիծ է, այլ ոչ թե գործառույթների կրկնման, ճիշտ է։ Այո։ Շնորհակալ։ Այդ հաշիվների ռեստրը իրավաբանական անձանց մասով ազգային ժողովում բերել ենք, հաստատել ազգային ժողովը ունենք, հիմա ֆիզիկական անձանց մասով աստեղծում, որը աշխարհում ընդունված մեթոդ է, որ այդ հաշիվների ռեստրը գոյություն ունենան այդ խնդիրը լուծելու համար։ Պարոն Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Երեցյան, էլեկտրոնային վճարելամիջոցների մասով ճիշտ ասացիք, ԱԻՊԱՆ համակարգի մասով ես քննարկել եմ նաև Վախթանգի հետ և մի տարի ու կես ասում էին, որ պետք է օրենսդրության մոտարկում լինի, որպեսզի ընդունելի լինի և հնարավորություն ընձեռվի, որ Հայաստանում էլ ԱԻՊԱՆ-ը մեծ հաշվով կիրառություն ունենա և շնորհակալ եմ, որ սա ևս այդ դրան միտված քայլ է, որտեվ մի խումբ քաղաքացիներ, հատկապես նրանք, ովքեր նվիրաբերություններ են կատարում արտասահմանից, ԱԻՊԱՆ-ի առկայությունը նրանց էականորեն կհեշտացներ և խնդրում եմ նորից, որ այս մասով աշխատանքներ արագացնեմ, բայց իմ հարցադրումն է հետևյալն է, նաև մենք ասում են, միջազգային փորձով սա ընդունելի է Մալթայի, Բուլղարիայի օրինակն է բերում, Չեխիայի եւ այլն եւ այլն։ Իսկ գաղափարախոսություն կա, որ ընդհանրական մենք այս ռեստրների բացման պարագայում նույն ԵԱՏՄ-ի Եվրամիության մեր գործընկերներ հնարավորություն լինի նաև իրար հետ փոխանակել այս տվյալները։ Այսինքն պայմանական ասած, այն ֆիզիկական անձը, ինչ որ մի պահի ենթադրենք, որը որ ուզում է գրավ վերցնի մեր առևտրային բանկերից և բնակվում օրինակ Չեխիայի ռեզիդենտա, մենք կարողանանք այս համակարգերի միջոցով նաև որոշակի տեղեկատվություն ստանալ նրա մասին և գնահատել նաև բանկային ռիսկերը։ Այսինքն այս առումով միջազգային համագործակցության մասով որևէ քայլեր նախատեսվում են, թե չէ, այս օրենքի ընդունումից հետո։ Կոնկրետ նման նպատակադրում դրա չի, բայց ռեստրի նորարական մասը, որ նշեցի, մենք գաղափար ունենք, հուսով ենք նույնականացման, ազգային նույնականացման համակարգ և յուրաքանչյուր անձ հաշիվ ունենալու այդ գաղափարին, որը հնարավոր է այդ էլեկտրոնային հասարակության տեսակետից նույնականացման այդ համակարգը, եթե կարողանանք մեր դնել և անձ ունենա հաշիվ, որը կամ որոշի օգտագործել կամ չի օգտագործի արդեն իրա որոշման հարցն է, երբ որտեղ տեղափոխի ինչպես աշխատացնի, այս կենտրոնացված ռեստրը թույլ է տալի տարբեր տեսակի համակցված ծառայություններ առաջարկել, այդ թվում սահմանից այն կողմ ու այս կողմ, այսինքն եթե ունենալու ենք այդ տվյալների բազան և իրանք անվտանգ են լինելու, նույնականացման բոլոր տվյալները այնպիսին են լինելու, որ մարդը ճանաչելի է և ինտերնետային միջավայրում երկրորդ անձի հետ շփոթում չի կարող առաջացնի, տվյալ բազաները միշտ էլեկտրոնային առևտրի, էլեկտրոնային ծառայությունների, ֆինանսական, ոչ ֆինանսական ամենակարևորագույն հենքն են, դրա վրա է կառուցվում ծառայությունները։ Ու մեր ամենաշատ ոգևորվածությունը այս ռեստրի ստեղծման
դրանից ապահում, որովհետև նաև տեխնոլոգիական իմաստով աշխարհից հետ չպետք է մնանք։ Մինչև այդ պահը մենք ինքներս էլ չենք ուզում, որ կենտրոնացված այդ տվյալը լինի, բայց հիմա աշխարհը գնում է այն ուղղությամբ, որ այդ էլեկտրոնային հարթակները առանց նման նույնականացման համակարգերի չեն կարող աշխատել։ Ձեր հարցի պատասխանը կոնկրետ այս պահին այդ նպատակը չկա, բայց ինքը ենթակառուցված կա, որը ապագայում թույլ է տալու այդ ծառայությունների զարգացմանը։ Արձագանք։ Շնորհակալություն եւ առիթը օգտագործեմ, իհարկե չի ասի, որ հազարավոր, բայց այնուհանդերձ քաղաքացիներից խնդրանք կամ հարցադրումներ ենք ստանում PayPal համակարգի ներդրման մասով։ Խնդրում եմ այս առիթը օգտագործենք, նաեւ դրա մասով, եթե կոնկրետ աշխատանքներ կան, խնդրում եմ լուսաբանեք։ Շնորհակալություն։ PayPal-ի մասով կա PayPal-ի համապատասխան որոշում կայացնողների հետ բարբերաբար քննարկում են հանդիպումներ, տարբեր առիթներով այդ հարցը սրվում է։ Երկու հնարավորություն կա PayPal-ը, եթե մեծ ցանկություն ունենք եւ կարծում ենք դա կրիտիկական է բիզնեսի համար։ Մեկը, բիզնես ինքը պիտի կոնսոլիդացվի եւ ներկայացվի առաջարկ, որ կապահովեն ծավալներ աճ։ Միայն ինչ որ ցանկություններով PayPal-ը շատ խոշոր ընկերություն է եւ իրավական եւ այս բոլոր ռեժիմների առումով համապատասխանության խնդիրները պիտի լուծվի, որովհետեւ ունեն հեղինակության ռիսկ եւ դա մեծ գումար է այդ հեղինակության ռիսկը ապահովել այն երկրներում, որտեղ իրենք այդ օպերացիան չեն իրականացնում կամ չկա ծավալ, բիզնես քեյս պետք է լինի, իսկ բիզնեսի քեյսը այս պահին Հայաստանի Հանրապետությունում չկա PayPal-ի համար, մեր ընկալումը այդպիսին է, որտեվ ծավալները էլեկտրոնային առևտրի ցածր են։ Եվ երկրորդը, եթե մենք կարողանանք ազգային մակարդակով նույնականացման էլեկտրոնային ծառայությունների տարբեր հարթակների ենթակառուցվածքները զարգացնենք, որը էլի նվազեցնում է իրանց անգլերեն բառը չակերտնեմ, compliance risk-ը, իսկ իրանց ընդհացակարգերի, իրանց կանոնների կարգերի համապատասխան։ Իսկ եթե մեր օրենքները ապահովում են եւ մենք ոչ թե ամեն անձի համար նման բան պիտի սահմանենք, այլ ազգային մասշտաբի էֆեկտը եթե լուծենք, հնարավորություն կլինի նույնպես իրենք մտնեն եւ աճեն մեր բիզնեսի հետ։ Իսկ երկու հնարավորություն ունենք եւ սա փոքր երկրների համար հենց հատկանիշ է, որ պետք է լուծես մասշտաբի էֆեկտը, կամ պետք է ունենաս մեծ բիզնես քեյս, որ PayPal ընկերությունը ճանաչի, մտնի եւ այդ ռիսկերը վերցնի, կամ ազգային մակարդակով ենթակառուցվածքներ պետք ունենաս, որ նվազեցնի իրենց այդ համապատասխանության եւ օպերացիոնալ ռիսկերը։ Այս երկուսի մասով քննարկումներ ունենք, բայց այս պայմանությամբ չունենք այն մակարդակի առաջարկ, որ PayPal-ը հնարավորություն ունենա Հայաստան Հանրապետությունում իր բիզնեսը ընդունել։ Շնորհակալություն։ Պարոն Երիցյան, նախքան իմ գործընկերներին հարցի իրավունքը փոխանցել է, ես մի քանի հարց տամ սրա հետ կապված։ Տեսեք, ցանկացած հարց, որը վերաբերում է ավանդներին եւ բանկային գաղտնիքին, միշտ հանրային ուշադրության եւ հետաքրքրության կենտրոնում է հայտնվում, հետեւաբար այստեղ շատ կարեւոր է, որպեսզի հստակ պարզաբանվի հանրությանը ինչի համար է սարվում։ Տեսեք, դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ նախագծի նպատակն է կոռուպցիայի դեմ պայքարի գործիքակազմի արդյունավետության բարձրացումը։ Մենք այսօր ունենք հայտարարությունների համակարգ ըստեյության, պաշտոնատար անձինք եւ փոխկապակցված անձինք հայտարարագրեր են ներկայացնում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, եւ բանկային գաղտնիքը ըստեյության հասանելի է նաեւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին, որը որ ունի համաձայնագիր կենտրոնական բանկի հետ եւ որի շրջանակներում տրամադրվում է տեղեկատվություն։ Մենք այս բազան ստեղծում ենք բոլոր ավանդների եւ հաշիվների վերաբերյալ, այլ ոչ միայն պաշտոնատար անձանց, եւ դուք մասամբ նաեւ մատնանշեցիք ինչու եւ այլն։ Խնդրեմ եւս մեկ անգամ հստակ պարզաբանել այդ մասով, որ առաջինը, որ բանկային հաշիվների շարժերը չի արտացոլվում այստեղ, մնացորդները ժամկետների ավարտին սկզբին չի արվում, որովհետև դա առանձնահատուկ ուշադրության արժանի է, եւս մեկ անգամ վերահաստատեք, որ դրանք չեն արտացոլվելու այդտեղ, եւ երկրորդը, եթե այդտեղ մնացորդներ չի արվելու, այդուհանդերձ
Corupția e ca în Hargelman, het Hansna Jehovi, Hamazaina Krishna Janak Nerum. Informația am vorbit piti tramadrec. Eli Aranzin, ait paștonat Aranzan, samar tu piti harfunere ane cava ca grec, et regat funcționa tramadrec, te aitu handerts, ait paștonat Aranzan masov, line lui ait regat funcționa, hașivneri șarji, emanatorneri vera beral. Da, aracin hum masă. E vieți grotă. Himna vorman meci, SPC mina hada sunek neșel. Vor Օրենսդրությամբ արդեն իսկ սահմանված կարգով տեղեկությունների ձեռբերման ընթացակարգերը ենթակային վերանայման։ Խնդրեմ պարզաբանել, որ ընթացակարգերի մասին է խոսքը, որ օրենսդրության փոփոխության անհրաժեշտություն կա այս օրենքի ընդունումից հետո։ Առաջի հարցի հետ կապված դուք առանձնացրեցիք կոռուպցիայի արդյունավետությունը, ես շեշտադրում արեցի փողի լվացման եւ աբեկցիան ֆինանսման դեմ պայքարի շրջանակներում դրանով պայմանավորված որ ռեստրը բոլորի հաշիվներն է ներառում ça մեկ երկրորդը ինչպես նշեցիք հանձնաժողովը արդեն ունի հասանելիություն այդ տվյալների այս ռեստրը չի նախատեսում տարանջատել պաշտոնատար անձանց ոչ պաշտոնատար անձանցից այդ նպատակադրումը քիչը դնում բոլոր հաշիվների ռեստրն է հաշիվների վերաբերյալ տեղեկացնում միայն լինելու է հաշվի վերաբերյալ առկայության վերաբերյալ տվյալներ ու կազմի մասով այդ տվյալները այնպիսին են որ մարդը գաղտնիք էլ չի ինքը հանգիստ կիսվում է մնացածի հետ ասենք եթե ուզում եք ձեր հաշվին փոխանցել դուք այդ հաշիվը տրամադրում եք ցանկացած անձի որ դա այդ տիպի տվյալներ են լինելու սկզբնական մնացորդ ընթացիկ շարժեր վերջնական նման ուրեմն տեղեկատվություն չի լինելու։ Օրենքը ոնց որ պահանջում է կոռուպցիոն գործերի հետ կապված, որ այլ տեղեկատվություն վերլուծում, դա այդ գործընթացը սրանից անկախ տեղի ունենալու։ Այս սա ինչով կարող է պարզեցնել այդ գործընթացը, որ եթե հիմա կարող են բոլոր բանկերի նկատմամբ ներկայացվի պահանջ եւ սկսի գործընթաց այդ հաշիվները գտնելու, հավաքագրելու, վերլուծելու եւ այլնի հետ կապված, ռեյեստրի դեպքում ընդամենը ֆոքսը կլինի այն հաշիվների վրա եւ այն բանկերի վրա, որոնք տիրապետում են փաստացի նման անձանց հաշիվները տեղեկացնել։ Այդ իմաստով էլ կպարզեցվի գործընթացը եւ բանկերի վրայից բավականին լուրջ այդ գործառնական ռիսկեր դուրս կգան այս համակարգի ներդրման։ Ինչ վերաբերում է կանոնակարգմանը, բնականաբար նոր պահանջներ եւ կանոնակարգի փոփոխեն փողի լվացման եւ աբեկցիան ֆինանսման դեմ պայքարի հետ կապված կանոններ այդ հաշվետվական ձևերի սահմանում, եթե չեմ սխալվում, բայց եթե դեմ չեք, առանձին պարզաբանում տանք իրավաբանները հարցին պատասխան։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Երիցյան, դուք հիմնավորման մեջ նշել եք, որ 2015-18 թվականի Եվրամիության դիրեկտիվների իմպլենտացման գործընթացի հետ է կապված այս փոփոխությունը։ Հետևաբար ենթադրում եմ, որ ինչ-որ խնդիրներ են առաջացել, որ անհրաժեշտություն է առաջացել այս նույնականացման համար։ Կա արդյոք տվյալներ, որ վերջին 5 տարում փողերի լվացման կամ ահաբեկչական որոշակի ֆինանսական ռիսկեր նաև Հայաստանի բանկային համակարգը շոշափել են, կա նման ռիսկ, կա նման տվյալներ, հասկանում եմ նաև բանկային գաղտնիքի հնարավորությունը, որ եթե դա անհրաժեշտություն չեմ զգում, որ դուք բառացի նշեք, այլ կան երևույթներ, թե ոչ։ Եվ երկրորդ ուզում եմ հասկանալ, սրանով մենք կարող ենք, ասենք կենտրոնական բանկը, ֆիզիկական անձի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու, բոլոր տվյալները, ասենք աշխարհի բոլոր բանկերում ինչքան հաշիվ ունի, ինքը կարող է պահանջել և ստանալ ռեստրում, թե դրա այլ նպատակով, այլ կարգով պետք է դարվի։ Շնորհակալ։ Սկսեմ վերջից, ոչ աշխարհի այլ յուրիսդիկցիաները, դրանք միայն համաձայնագրերով են, մենք ուղղակի սա Հայաստանի Հանրապետությունում կենտրոնական բանկ կողմից լիցենզավորված կառույցների կողմից այդ հաշիվներին մենք հասանելիություն ունենք, մանրամասներին բոլոր լիազորությունները ունենք, այսինքն այդպես խնդիր չկա տեղեկացումը ստանալու կենտրոնական բանկի կողմից։ Խնդիրը տեխնոլոգիական լուծման մասին է, այդ ռեյեստրը, որը նաև նորարարական ուղղությամբ ենք օգտագործելու։ Հիմա ռիսկերի մասով, որ առաջի հարցը դուք նշեցիք, այդ ռիսկերը մշտապես կան, պետք է գնահատել այդ ռիսկերը։ Փոփոխությունների մեծ մասը միշտ մենք արել ենք այս ոլորտում
աշխարհի լավագույն ստանդարտներին համապատասխանելու նպատակադրումով, որովհետև դա կարևոր է երկրի հեղինակությունը այս մասով բարձր պահել, որովհետև դա ներդրումների հետ առնչվող հարց է, եթե երկիրը կարողանում է ներկայանալ եւ դրական հաշվետվական գնահատականներ ստանալ փողերի նվազման եւ ավելացման ֆինանսավորման ոլորտում պայքարի մասով, բնականաբար նվազեցնում է, ասենք օրինակ PayPal-ի մասին խոսեցինք, PayPal-ի մուտքը երկիր։ Այդ տեսակից ինքը ավելի կանխարգելիչ նպատակ ունի։ Իսկ ռիսկերի տեսակից բնականաբար մեր ֆինանսական համակարգը մի 5-6 անգամ աճել է վերջի 10 տարվա կտրվածքով ՀՆԱ-ի համադրությամբ, այսօր ձգտում է ակտիվները մինչև 100% ՀՆԱ-ի, իսկ դա նշանակում ինչքան համակարգը աճում է, այնքան ռիսկերը դրա հետ աճում են, եւ բնականաբար կանխարգելիչ միջոցառումները ցանկալի են, որպեսզի մենք մեր հեղինակությունը այս ոլորտում կարողանանք միջազգային շուկաներում բարձր պահել։ Շատ լավ, մենք ինչքան գործիքակազմ շատ ունենանք եւ մեր ֆինանսական հոսքերը ապահովված են ռիսկերից, բնականաբար դա Հայաստանի Հանրապետության, պետության եւ քաղաքացու շահն է այս իմաստով։ Մեկ հարց, որ հանրության այսօր ուշադրության կենտրոնում է, ուղղակի օգտվելով առիթից, որ դուք եք ներկայացնում նախագիծը, ոչ նախագծին վերաբերող հարց, դրա մի արժե զրկման այս իրավիճակը, կառավարելի է թե ոչ եւ ինչպես եք տեսնում առաջիկայում հնարավոր քայլեր, որպիսի սահմանաչափը չգերազանցի, այսինքն ինքը ազդեցություն չունենա գնագոյացման վրա առավելապես։ Շնորհակալություն։ Փոխարժեքի վերաբերյալ մեր պատմությունը մնում է նույնը, դա ֆունդամենտալներով պայմանավորված չի, այլ սպասումներով։ Բնականաբար նաև կան համաշխարհային զարգացումներ, դոլարը ինքը արժևորվում է աշխարհի բոլոր վալյուտաների նկատմամբ, կան դրսից եկող գնաճային տարբեր ճնշումներ եւ այլն։ Ինքը իրավիճակը կառավարելի է, հակառակ դեպքում ես այսօր կխնդրեի այլ մարդ կգար կզբաղվենք այդ գործով։ Իսկ նախորդի մասով ես ուզում եմ այդ ռեստրի քաղաքացիների կամ օգուտի տեսակետից ես ներկայացնել, ասենք օրինակի համար, եթե էլեկտրոնային առևտուրը, մենք որպես էլեկտրոնային հասարակություն զարգանում ենք եւ էլեկտրոնային կոմերցիան ուզում ենք աճի, էապես նվազումը ծառայություններ մատուցողի գինը, եթե դու դիմացինիդ հաշիվը ճշտելու համար, պետ չի, որ այդ անձը օնլայն հայտարարություն գրի, հետո ֆիզիկապես գա, որ վստահ լինեք, որ ինքը իր հաշվով է գործարքանում։ Այս համակարգը հավաստելու է, որ այդ անձը ինքնա եւ իր հաշիվով գործողությունա կատարում այն մյուս անձին, որը մատակարար, ասենք, գնորդը մատակարարին եւ հակառակը։ Եվ եթե կարողանանք համակարգ արդյունավետ դարձնել, ապա ինքը նաև դրսի գործընկերների համար դառնում է էժան ենթակառուցվածք, որտեվ ամեն մեկը, երբ որ նույնականացման համակարգ իր համար անի, ասենք գործարք, որ անում եք, հակառակ կողմը, երբ որ պայմանագրի մեջ եք մտնում, անձնագրով, բանով պետք ճանաչեք իրան, հաշիվ վերի տեսնեք, ռեալ է այդ հաշվը, թե չէ, կամ հաջորդ կողմը պետք է հավաստիանա, որ իր հաշվին կփոխանցվի այդ փողը, ոչ թե մեկ այլ մարդու հաշվին, այդ ամենը ֆիզիկապես է տեղի ունենում եւ դա ծախսեր են օպերացիոնալ, այդ ծախսերը ամբողջությամբ դուրս է գալի, եթե հնարավոր է նման ենթակառուցվածք ունենալ եւ այդ ենթակառուցվածքը նաեւ հասանելի դարձնել մասնավորապատվացին։ Այսինքն ես ուզում եմ կենտրոնանալ դրա վրա այս որոշման տեսակետից, այն մյուսի մասով կանխարգելի չէ, ինչպես ասացի։ Շնորհակալություն, պարոն Սողոմյան, համաձայն եմ։ Շնորհակալություն, պետք է նշեմ, որ նախագիծը ողջունում եմ եւ այն բոլոր գործիքակազմները, որոնք անհրաժեշտ են կոռուպցիայի դեմ պայքարի, պետք է օրենսդրական առումով տանք այդ պետական այդ մարմինները, որոնք իրականացնեն կոռուպցիայի դեմ պայքար, բայց մյուս կողմից էլ պետք է շոշափել լինեն արդյունքները, որը չենք տեսնում, եւ կոչ ենք անում պետական մարմիններին ավելի արդյունավետ զբաղվել կոռուպցիայի դեմ պայքարով, եւ եթե կան օրենսդրական խնդիրներ, մենք պատրաստ ենք այդ գործիքակազմը տալ այդ մարմիններին, որպեսզի արդյունավետությունը իրենց բարձրանա այդ առումով։ Պարոն Երիցյան, մի քանի հարցեր ունեմ։ Առաջինը, օրենքով նախատեսվում է, որ այս ռեստրը վերաբերում նաև օրենքի ուժի մեջ
ընդունելուց նախորդող 5 տարիների ավանդներին, կուզեի իմանալ, վստահանալ, որ բանկերը պահպանել են այդ 5 տարիների ինֆորմացիան և կարող են տրամադրել այդ տեղեկատվությունը։ Մյուս հարցս վերաբերում է օրենքի ուժի մեջ մտնելու ժամկետների, նախատեսում եմ, որ ուժի մեջ է մտնում պաշտոնական հրապարակման հաջորդող 10-օրյա ժամկետում, բայց մյուս կողմից նշվում է, որ օրենքի ապահովման համար անհրաժեշտ է կարգ, որը պետք է սահման կենտրոնական բանկի խորհուրդը, ռեստի վարման կարգ, ինչպես նաև տեղեկատվության պետական մարմինների միջև այդ տեղեկատվության փոխանցման և այլ հարցեր, որոնք հիմնական օրենքում չեն կարգավորված և թողել են կենտրոնական բանկի խորհրդի կարգավորման դաշտում, և այս պարագայում, երբ որ մենք օրենքի ուժի մեջ մտցնենք, 10-օրից ուժի մեջ մտնի և այդ կարգը հաստելու ենք, հաստատենք, և որ այդ անհրաժեշտ տեղեկատվությունը արդեն բանկերը կարողանան իրենց ծրագրային ապահովումները ապահովեն և այլն տրամադրեն։ Եվ մի վերջին հարցս, ուրեմն բանկային գաղտնիքի մասին օրենքում սահմանվում է, որ տեղեկատվության տրամադրման ժամկետը սահմանվում 2-օրյա ժամկետում, պետք է նշեմ, որ փորձակնության վարչությունը ազգային ժողովի անդրադարձել այդ հարցին, առաջարկելով, որ այս օրենքում ևս ժամկետը սահմանել, քանի որ այս ժամկետները տեղեկատվության տրամադրման բանկային օրենքով են սահմանվում, որպեսզի միասնական լինի մոտեցումը, առաջարկում էր այս օրենքում ևս ժամկետի մասով սահմանվել օրենքով։ Շնորհակալություն։ Համաձայնություն։ Ես առաջի հարցը մի քիչ այլ կերպ պատասխանեմ, որովհետև այդ բովանդակ հարցերը էլի հնչեցին, էլի արդյոք չեն տալիս կտան, և բանկերը շատ լուրջ կարույց են, և բանկերը ոչ միայն պետակը, այդ իմաստով եմ ասում, որ լուրջ կարույց են, մեր երկում օրենք է գործում, որ բոլոր տվյալները առնվազն 5 տարի պետք է պահպանվեն, և բանկերը մեր բոլոր օրենքները անխտիր իրականացնում են, եթե ոչ, մեզ հետ գործ են ունենում։ Այդ տեսակից կարծում եմ, եթե օրենքով սահմանված են այդ ռեժիմները, ուրեմն այո կան։ Երկրորդը, 10-օրյա ժամկետում արդյոք ԿԲ խորհուրդը կարող է սահմանել, թե ոչ, այդ կարգի պատկերացումները արդեն իսկ գոյություն ունեն, այո, մենք կարողանանք այդ ռեժիմում տեղավորվել, որպեսզի օրենքի կիրարկումը կարողանանք ապահովել։ Իսկ տրամադրման ժամկետը ձեզ կառաջարկեմ, որ թողնել կենտրոնական բանկի բանին, կարծում խելամիտ ժամկետ կսահմանենք, իսկ եթե ոչ, հետո կանրադառնանք օրենքով։ Արձագանք։ Պարոն Երիցյան, այս դեպքում ինչով է պայմանավորված, որ բանկային գաղտնիքի մասին օրենքում հստակ ժամկետը սահմանում ենք և չենք թողում ենթավանձրական ակտերին, ստե թողում ենք, որ արդեն ենթավանձրական ակտով կարգավորվի, ստացվում է տարբեր մոտեցումներ, և մի հարց էլ առաջարկ, ոնց եք վերաբերում, եթե բանկային հաշիների վերաբերյալ տեղեկատվությունը հասանելի դառնա նաև հարկային մարմնին, կարծում եմ դա անհրաժեշտ է, ռիսկա, որ շատ կազմակերպությունները, որոնք հատուկ հարկման դաշտում են գտնում, շրջարկով միկրոյի դաշտում, հնարավոր բանկային հաշիների գումարներ մուտք լինի, և քանի որ ռիսկայինության առումով ստուգումներ չեն անցնում, և այս պարագայում հնարավոր է, որ հարկեր թաքցնեն, ձեր կարծիքը այդ մասով, ձեր մոտեցման։ Շնորհակալություն։ Մենք տվյալների այդ հասանելիության խնդիրը այս պահին ինստիտուցիոնալ տեսակետից առաջարկում ենք չքննարկել, մենք ֆինանսների նախարարության և ՊԵԿ-ի հետ ունենք առանձին քննարկում, նաև միջազգային համաձայնագրերի շրջանակներում այդ տեղեկատվության փոխանակման հետ կապված, բնական է, ինքը շատ խորը բանավեճ է տարիներից եկող, եթե մտնենք այդ բանավեճի մեջ, ես կարծում եմ մեր քննարկումը դրանից այս պահին չի օգտվի, դրա համար ես առաջարկում այդ մասով քննարկումները այլ տեղում, այլ վայրում շարունակել, մինչև կունենանք վերջնական եզրահանգումներ։ Իսկ ինչ վերաբերում է ժամկետներին, ես այդ հարցին արդեն ինձ թվում է պատասխանեցի այլ ենթատեքստում, որ բանկային գաղտնիքի մասին օրենքը բանկերի և այլ իրավապահ մարմինների միջև հարաբերությունների մասին է, որը ժամկետը սահմանում է։ Ինչ վերաբերում է հաշվետու մարմինները կենտրոնական բանկին, նման պրակտիկա չկա, որ օրենքով այդ սահմանվի, դա ընդհանուր մեր կարգավորման տրամաբանությանը դեմ կլինի, դրա համար առաջարկում ենք, որ մեր կանոնակարգով անենք, որտեղ այդ տիպի խնդիր չի էլ կարող լինել, որ մեր սահմանածը չիրականացվի, քանի որ օրենքով չի սահմանված, որովհետև կոսկը գնում է կենտրոնական բանկի և կենտրոնական բանկին հաշվետու մարմինների միջև հարաբերություններին։ Իսկ բանկային գաղտնիքի մասին օրենքը կոսկը գնում է մասնավոր սուբյեկտի ինստիտուտների միջև հարաբերություններին։
Շնորհակալություն, այլ հարցեր հարգելի գործընկերներ։ Չկան։ Պարոն Սողոմոնյան, դուք որպես հարակի ձեկուցող եւս խոսք իրավունք ունեք։ Քանի որ հարցը ստերությամբ առանձին քննարկվեց, ավելացնելու ուշումնան չունեմ, քանի որ նաեւ փորձագիտական, ազգային ժողովի փորձագիտական եզրակացությունների դրական են հարցի վերաբերյալ, առաջարկում եմ ուղղակի կողմ քվեարկել նախագիծին։ Շնորհակալություն, եթե հարցեր կան պարոն Սողոմոնյանին, չկան հարցեր։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ելույթների փուլ, խնդրեմ մտքերի փոխանակում, ովքեր ասելիք ունեն։ Համեցեք, պարոն Բագրատյան։ Ճիշտ ասած, հարցով չկարողացա անդրադառնալ, պարոն Երիցյան, խնդրեմ ձեր եզրափակիչ ելույթում նշեք նաև անվտանգության խնդիրը, քանի որ մենք գիտենք այս ռեստրները վարվում են ինտերնետային համակարգով, այսինքն ժամացանցերը այսօր մենք վտանգներ ունենք մեր Թշնամի երկրի կողմից որոշակի, գիտեք, որ ինտերնետային մեր այս սպասարկող ցանցում նրանք լուրջ ազդեցություն ունեն, ձեռքբերում ունեն վերջերս, և հնարավոր ռիսկերը կարողանում ենք կանխել, այսինքն անվտանգային համակարգը մեզ ապահովում է, որպեսզի ռեստրի մուտքեր չլինեն, այլ խակերների միջամտություն չլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Երկար ժամկետում, եթե գնա օնլայն այդ ծառայությունների այդ համակցումը, այդտեղ կիբեր անվտանգության խնդիրները պետք է լուծվի, շատ իհարկե ունենք լուծումներ, բայց ավելի պետք է ընդլայնվի, բայց այս պահին ռեստրը ստեղծելու տեսակետից կապի միջոցները հաշվետվում արմինների հետ, դա կենտրոնական բանկի կողմից մշակած փակ համակարգ է, որով անվտանգ, այսպես կոչված CBA mail-ը կոչվում, որով հաշվետվում արմինները հարաբերվում են մեզ հետ, և դա անվտանգությունը առավելագույնն է, կհասանելի չի այլ սուբյեկտների։ Շնորհակալություն, այլ ելույթներ չկան։ Ես այդ դեպքում մի քանի խոսքով պարզապես անդրադառնամ, ավելի շատ մեզ դիտող մեր հայրենակիցներին, քանի որ խոսքը գնում ավանդներին, բանկային հաշիվներին և ըստ էության բանկային գաղտնիքին։ Ու ամփոփելով այս քննարկումը, փաստորեն կարելի է փաստել հետևյալը, որ առաջարկվող նախագիծը, մասնավորապես հաշիվների և ավանդային հաշիվների, բոլոր տեսակի հաշիվների և պատուփերի վերաբերյալ տեղեկատվությունը ըստ էության, որի ռեստրը ստեղծվելու է կենտրոնական բանկում համաձայն այս օրենքի ընդունվելու դեպքում, պարը իհարկե, նպատակը ըստ էության հավաքագրել տեղեկատվություն բոլոր քաղաքացիների և բոլոր անձանց հաշիվների վերաբերյալ, որը չի ենթադրում դրամական միջոցների շարժի վերաբերյալ տեղեկատվություն կամ հաշիվների մնացորդների վերաբերյալ տեղեկատվություն։ Դա այն հատվածն է, որ առավել զգայուն է քաղաքացիների համար։ Դա կենտրոնական բանկը հավաստիացրեց, որ նման տեղեկատվություն չի հավաքագրվելու և չի պահվելու այդ ռեյեստրում։ Մասնավորապես հավաքագրվում է միայն տեղեկատվությունը հաշիվների վերաբերյալ, որը առավելապես օգտագործվելու է փողերի լվացման համակարգի փաստորեն այդ շրջանակներում, որը որ համապատասխանում է միջազգային պրակտիկային, և որը որ օգտագործվում է նաև տարբեր ընթացակարգելի փուլերում քաղաքացիների վերաբերող հայցվող տեղեկատվության, դա կլինի դատարանների որոշումների հիման վրա, ինչպես նաև այլ ընթացակարգերով օրենքով նախատեսված դեպքերում և կարգով։ Այսինքն դա լրացուցիչ հասանելիություն չի ստեղծում որևիցե պետական մարմնի համար, սա պետք է առանձնահատուկ շեշտադրվի այդ մասով։ Այսքան հարգելի գործընկերներ, կարծես թե կարող ենք արդեն հարցը դնել քվեարկության։ Ես քվեարկության եմ դնում Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի մասին։ Ես ներողություն եմ խնդրում եզրափակիչ խոսքերին, պարոն Սողոմոնյան, պարոն Երիցյան, դուք խոսքի իրավունք ունեք, եթե ավելացնելու, լրացնելու ասելիք ունեք։ Ունեմ, քննարկեցինք կարծեմ։ Շատ բարի, շնորհակալություն։ Քվեարկության է դրվում կենտրոնական բանկի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ովքեր են կողմ նախագիծը ընդունելու։ Շնորհակալություն։ Մենք անցնում ենք երկրորդ հարցին։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի փետրվարի 8-ի թիվ 65A որոշմամբ հավանության արժանացած Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 2020 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցի քննարկում հիմնական զեկուցող ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյան։ Պարոն Ջանջուղազյան, խոսքի իրավունքը ձերն է։ Շնորհակալ եմ, հարգարժան նախագահ, հարգելի պատգամավորներ, համատարբեր նոր ինստիտուտ է կառավարության ծրագրի հաշվետվության ներկայացումը, այդ առիթով կարծում եմ ավելորդ չի լինի փորձել
ներկայացումը սկսել նկարագրությունից այն հիերարխիայի, որտեղ այս կոնկրետ տվյալ դեպքում ֆինանսների նախարարության կողմից իրականացվող միջոցառումները պետք է ներկայացվեն, որոնք ենթադրվում է, որ մոտեցնում են ծրագրային դրույթների կատարման նպատակադրումներին։ Եվ այդ տրամաբանությամբ մենք ունենք գործող կարգավորումներ պետության ընդհանուր առմամբ և առանձին վերցրած յուրաքանչյուր անհատին վերաբերող, այլ կերպ ասած, հիմնարարներ, ինստիտուտներ, հասարակական հարաբերություններ, որոնք ձևավորված են այդ կարգավորումներով, բնականաբար նկատի չեն առնվում այս դեպքում պարզունակ ընթացակարգային կարգավորումները։ Ունենք կառավարության ծրագրի ներկայացում և ազգային ժողովի կողմից տվյալ ժամանակահատվածի համար կառավարության մտադրությունների նկատմամբ վերաբերմունքի արտահայտման ինստիտուտ, որին հաջորդում է կառավարության ծրագրի իրականացման համար գործնեության միջոցառումների կամ կատարումն ապահովող միջոցառումների փաստաթուղթը, որը արդեն կառավարությունն ինքն է սահմանում և նպատակ է հետապնդում այդ միջոցառումները իրականացնելով տվյալ ժամանակահատվածի համար վերջնարդյունքում ունենալ կառավարության ծրագրով հայտարարված նպատակադրումներին արձանագրում։ Այս միջոցառումները ինքնանպատակ կլինեին, եթե նրանք ներդաշնակ չլինեին ռազմավարական փաստաթղթերի հետ, որոնք որպես կանոն կառավարությունը ընդունում է ոլորտների համար, և այդ տեսանկյունից հաջորդ աստիճանը այդ աստիճանակարգության մեջ հենց ռազմավարական փաստաթղթերն են, որոնք ընդունվում են ոլորտների համար, և խնդիրը, որը դժվար է գնահատել որպես հայաստանյան առանձնահատկություն, առկա է աշխարհի բոլոր երկրներում ապահովել ներդաշնակությունը այս փաստաթղթերի միջև, որտեղ այլապես կստացվի, որ մենք կունենանք օրինակ հաջող իրականացված գործողություններ, բայց դրանք քիչ ընդհանուր բան կունենան հայտարարված նպատակադրումների հետ։ Հաջորդ կարևոր փաստաթուղթը միջնաժամկետ ծախսերի ծրագիր անվանումով կառավարության կողմից Երամիա ժամանակահատվածի համար հաստատվող և ազգային ժողովին ներկայացվող փաստաթուղթն է, որտեղ արդեն առարկայացվում են այն միջոցառումները, որոնք մինչ այդ ունեցել են իրենց տեղը և նկարագրությունը ընդունված փաստաթղթերի մեջ, և դրան արդեն հաջորդում է բյուջեի նախագիծը, որտեղ ենթադրվում է, որ տվյալ ժամանակահատվածի համար կոնկրետ միջոցառումների իրականացման նպատակով բյուջետավորվում են միջոցներ ծախսային մասում և արդյունքում հնարավոր է լինում արձանագրել մոտեցում կառավարության ծրագրով հայտարարված նպատակադրումներին։ Բնականաբար դրան հաջորդում է բյուջեի կատարման հաշվետվությունը, հաշվեքննությունը այդ բյուջեի կատարման հաշվետվության և դրա քննարկում ազգային ժողովում, որտեղ ազգային ժողովը հնարավորություն է ունենում վերաբերմունք արտահայտել բյուջեի կատարման արդյունքների նկատմամբ։ Այս ամբողջ պատկերի մեջ յուրաքանչյուր պետական մարմին իրականացնում է կառավարության ծրագրի ապահովում իրականացման համար ընդունված միջոցառումների իր վերաբերելի մասը։ Եվ այդ տեսանկյունից ֆինանսների նախարարության համար ընդունված պետական ֆինանսների կառավարման բարեփոխումների ռազմավարական փաստաթղթի շրջանակում նախանշվել են այն միջոցառումները, որոնք պետք է իրականացվեն ամբողջ ծրագրի իրականացման ժամանակահատվածի ընթացքում և մասնավորապես 2020 թվականի համար։ Կարող էի թերևս միայն 2020 թվականի բաժնին անդրադառնալ, բայց ավելորդ չեմ համարում ընդամենը վերիշելու նպատակով անդրադառնալ այդ փաստաթղթին և նախանշված ուղություններին պետական ֆինանսների կառավարման բարեփոխումների, մասնավորապես 14 ուղություններով պետական ֆինանսների կառավարման բարեփոխումների ռազմավարությունը հաստատել է միջոցառումներ, որոնք ենթակային իրականացման ամբողջ ժամանակահատվածի ընթացքում, թվով 27 բաղադրիչներ են ներառված այս 14 ուղություններում, 56 թիրախներով և 63 կատարողականի վերջնական արդյունքային ցուցանիշներով։ Փորձ է արված այստեղ պահպանել այն նույն տրամաբանությունը, ինչ որ մենք առաջարկել ենք և արդեն որերորդ տարին ազգային ժողովը քննարկում, հաստատում և վերաբերմունքի արտահայտում բյուջեի նկատմամբ
ծրագրային ձևաչափի տրամաբանությամբ պարս փողի օգտագործումից անցում կատարելով այդ փողի օգտագործմամբ ակնկալվող արդյունքների նախանշմանը եւ հետո դրանց փաստացի ցուցանիշների գնահատմանը այս տրամաբանությամբ է կազմված նաեւ փաստաթուղթը եւ այդ առումով մեր պատկերացմամբ այն թույլ է տալիս դատողություն անել առաջընթացի վերաբերյալ։ Այժմ արդեն ենթադրաբար մենք տեղորոշեցինք այսօրվա քննարկման հարցը եւ ըստ այդմ 2020 թվականի համար նախատեսված էին թվով կոնկրետ 4 միջոցառումներ, որոնք պետք է իրականացվեին ֆինանսների նախարարության կողմից։ Այս միջոցառումների ցանկը ես չթվարկեցի ճանրաբեռնելով ձեր ուշադրությունը դրա մանրամասներով, բայց եթե հարկ կլինի, թերևս թույլ տվեք միայն վերնագրերը ուղղությունների ընթերցել, որտեվ այնուամենայնիվ կարծում եմ, որ վերհիշելու տեսակետից դա օգտակար կլինի մակրոտեսական եւ բյուջետային ցուցանիշների կանխատեսում, պետական եկամուտների քաղաքականություն, ռազմավարական պլանավորում, բյուջետավորում, բյուջեի կատարման գործընթացի նախնական հսկողություն, գանձապետական համակարգ, պետական պարտք, հանրային հատվածի աշխատողական հաշվառում, կորպորատիվ աշխատողական հաշվառում եւ աուդիտ, պետական կազմակերպությունների ֆինանսական կառավարում եւ հսկողություն, պետական գնումներ, պետական ներքին ֆինանսական հսկողություն եւ ֆինանսաբյուջետային վերահսկողություն, հանրային ակտիվների եւ հանրային ներդրումների կառավարում, տեղական ինքնակառավարման մարմինների ֆինանսական կառավարում, արտաքին վերահսկողություն եւ աուդիտ եւ վերջում կառավարության ֆինանսների կառավարման տեղեկատվական համակարգ։ Վերջում, բայց ոչ իր նշանակությամբ, մենք երկար քննարկումների արդյունքում ենք որոշել սա որպես առանձին ուղղություն ներկայացնել, որտեղ այլ հավասար պայմաններում ինքը կարող էր վերածվել պարզ ավտոմատացման խնդրի, բայց քանի որ գործ ունի մեծ թվով մասնակիցների, մեծ թվով տվյալների եւ որոշակի մասշտաբի հետ, դրա համար որպես առանձին ուղղություն է ներկայացվել եւ 2020 թվականի համար նախանշված միջոցառումներից մեկը վերաբերում է հենց կառավարության ֆինանսական կառավարման տեղեկատվական համակարգի ներդրման հերթական փուլի իրականացմանը, մասնավորապես մրցութային փաստաթղթերի վերանայմանը, քանի որ ինչպես արդեն ասացի մասշտաբային ծրագրի մասին է խոսքը, մենք այստեղ կիրառել ենք երկփուլ մրցույթի եղանակը գնման եւ մենք առաջին փուլում ձեռք ենք բերում մրցութային փաստաթղթերի վերանայված տարբերակը, որը մեզ հնարավորություն է տալու արդեն այս տարի ունենալ մրցույթի հայտարարություն կոնկրետ այդ համակարգի ձեռքբերման համար։ Հաջորդ միջոցառումը վերաբերում է էլեկտրոնային համակարգ ներդրումն էլեկտրոնային գնումների համակարգի նոր ծրագրային ապահովման մշակմանը, այստեղ առանցքայինը նորն է, որովհետև ինչպես հայտնի է, մենք ունենք որոշակի ծրագրային ապահովում, բայց մենք համարում ենք, որ այն կարող է արդիականացվել եւ դրանով պայմանավորված այս միջոցառումը նպատակի հետապնդում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ բարելավել էլեկտրոնային գնումների համակարգը։ Այստեղ բնականաբար մենք կրկին ինչպես սովորաբար անում ենք մասնակցային բավականին քննարկում ենք ունեցել եւ մեր հիմնական գործընկերը այս միջոցառման հետ կապված, որը մտադրություն է հայտարել աջակցել միջոցառման իրականացմանը, վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկն է, ըստ պայմանավորվածության էլեկտրոնային գնումների նոր համակարգի մոդել կառաջարկի մեզ Եվրոբանկը եւ այդ մոդելի հետ կապված համաձայնության դեպքում մենք ունենանք նաև օժանդակություն Եվրոբանկի կողմից այս համակարգի ներդրման համար։ Անցյալ տարվա ընթացքում մենք հայտնի հանգամանքներով պայմանավորված այդ համագործակցության մասում ունեցել ենք որոշակի հետաձգումներ Եվրոբանկի հետ կապված եւ կարծում ենք, որ այս տարի մեզ կհաջողվի ունենալ վերջնական եզրակացություն այն մոդելի նկատմամբ, որը առաջարկվում է Եվրոբանկի կողմից։ Այստեղ չէի ուզենա կրկին ծանրաբեռնել, բայց եթե հարցեր կլինեն, ապա կփորձեմ անդրադառնալ նաև այդ հարցերին արձագանքելու միջոցով մանրամասներին։ Հաջորդը էլեկտրոնային գործիքների միջոցով ավտոմատ եղանակով նախահաշվային գների որոշման եւ պլանավորման միասնական համակարգի ներդրման միջոցառումն է։ Այստեղ խնդիրը, որը արձանագրվել է, հետևյալն է. Շատ
հաճախ պետական մարմինները օգտագործելով միատեսակ գնման առարկաներ ունենում են այդ գնման առարկաների ոչ միատեսակ նկարագրություններ եւ համապատասխանաբար նաեւ գնման արդյունքները լինում են իրարից տարբերվող եւ գործընթաց ամբողջությամբ եւ արդյունքները եւ դրանបանությունը այստեղ ստանդարտացման մեջ է ըստեյության, այսինքն նույնականացնել այն ապրանքները, որոնք օգտագործում են բոլոր պետական մարմինների կողմից, որոշակի ստանդարտներ ներդնել եւ այդ ստանդարտներով կազմակերպել գնումները։ Բնականաբար հասկանալի է, որ այս դեպքում էապես կարևորվում է պետական մարմինների գործնեության առանձնահատկություններով պայմանավորված գնումները, որովհետև եթե մինչև վերջ անկեղծ լինենք, իսկ մենք միշտ ենք այդպես վարվում, ապա օրինաչափ է պետական մարմինների կողմից, որպես իրենց կողմից իրականացվող գործառույթները բացառիկ ներկայացնելու մոտեցումը, բայց շատ հաճախ պարզ է դառնում, որ գործառույթները կարող են բնականաբար չկրկնվել եւ առանձնահատկություն ունենալ, բայց այդ գործառույթների իրականացման համար օգտագործվող միջավայրը կարող են ունենալ ընդհանրություններ, եւ դրանով է պայմանավորված այս խնդրի ձևակերպումը եւ դրա ուղղությամբ քայլերի իրականացումը, բայց քանի որ ինքը չի կարող գործել ինքնաշխատ եղանակով, չկապակցվելով էլեկտրոնային գնումների համակարգի հետ, հետևաբար նախորդ կետում ներկայացված արդյունքներն ունենալուց հետո մենք այստեղ կունենանք առաջընթաց։ Հաջորդը վերաբերում է գուրքային հարկերի համակարգի կատարելագործմանը, այստեղ ենթադրում եմ, որ այնքան է քննարկված այս հարցը, որ դրան լրացուցիչ անդրադառնալու անհրաժեշտություն չկա։ Եվ այստեղ ձեր թույլտվությամբ ես կուզենայի կանգ առնել, և եթե հարցեր լինեն, գործել նրանց պատասխանել։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, անցնում ենք հարց-պատասխանի փուլ, պարոն Մանուկյան, համաձայն խոսքի։ Շնորհակալություն։ Ոնց այս փուլը միանգամից կարող ենք զուգահեռ նաև հավիրվածներին հարցեր։ Կարծում եմ չէ, ինչ հարց ունենք, պարոն Ջանջուազյան, հետո ավարտենք, հետո ենք մնացածին։ Պարոն Ջանջուազյան, նայեք, ասում եք էլեկտրոնային գնումների համակարգի մասով EBRD-ի կողմից աշխատանքները եւ նաեւ դրա համատեքստում խոսեցիք միատեսակ կարիքների խմբավորման մասով, հա։ Անկեղծ, եթե էլեկտրոնային գնումների համակարգ ունենանք, այդ խնդիրը իմ կարծիքով ակնհայտ լուծվում է, որտեղ աշխարհում կա միասնականացված կլասիֆիկատոր, որ պայմանական թուղթ աշխարհում բոլոր թղթի մոդիֆիկացիաները կոշտությամբ եւ այլն վերում է, պատվիրատուն ինքը գեներացնում է իր կարիքը, եւ հետո երբ որ օրինակ պատկան մարմինները գայս են հարցնում են, ինչի՞ ես դու այս ողջ աստղապույլից ընտրել հենց այս կոշտություն թուղթը, ինք այդ ապացուցողական բեռը ընկած է կամ իրենց վրա։ Հետևաբար այս գործիքակազմի կիրառությունը ի դեպ նաեւ կապված է որոշակի օրեն էլեկտրոնային գնումների կատալոգի ունենալու հետ եւ այլն, որով գաղտնիք բացահայտած չեմ լինի, որ խնդիրներից մեկը նաև գնումների համակարգում կարողությունների բացակայությունն է, կամ առնվազն ասենք, որ խնդիրներ կա այս բնագավառում, բողոքարկման համակարգի որոշումները նայեք, իմ կարծիքով ակնհայտ է, որ կա։ Հիմա ինչի մենք միատել գործիքակազմ չենք ավելի արագ ստեղծում, որ ինքը միանգամից այդ սրճի հնարավորությունով աշխարհում ինչ մոդիֆիկացիաներ կա ինքը բերի, իրան կարողանան ավելի իրենց կարիքները նաև որոշակի առաջնային տեղեկատվության հիման վրա գեներացնեն և նաև դրանով պայմանավորված ավելի կարիքի միտված ձեռբերում իրականացնեն։ Սա հարցերի մեկը, և քանի որ գայթակղությունը մեծ է, ձեզ հյուրընկալել ենք այստեղ և նաև թույլ տվեք ոչ այս ծրագրի, բայց նաև կապիտալի շուկայի զարգացման ծրագրի համատեքստում ես վերջերս նայում էի նաև կառավարության նիստը խոսքեր գնում Standard & Poor's-ի որպես վարկանիշ ձեռբերելու մասով։ Այս մասով եւ գնումների, երբ որ մենք օրենսդրությունն էլ ֆիքսեցինք, այս մասով նաև քննարկում կար, որ արդեն մոտ ենք։ Հիմա մոտ ենք, թե չէ Standard & Poor's-ին, եւ եթե ոչ, ապա ինչու և որտեվ կապիտալի շուկայի զարգացման մեջ, ես հիշում եմ, որ մենք այդ փաստաթղթի վրա աշխատել ենք նախկին էկոնոմիկայի նախարարի հետ, այնտեղ հստակ ֆիքսված էր սա որպես կապիտալի շուկայի զարգացման ծրագիր։ Այս երկու հարցերը։ Համաձայն եք, պարոն նախարար։ Շնորհակալ եմ։ Կուզենայի ուղղակի այդ ստանդարտացման վերաբերյալ մի փոքր ավելի մանրամասնել, որովհետև դուք իրավացի եք, և այսօրվա գործող համակարգում էլ դա այդպես, ապացուցողական բեռը կոնկրետ պատվիրատուի վրա է դրված։
Բայց ես դրա համար մի փոքր զեղում ունեցա հղումանելով հնարավոր եւ փաստացի նաեւ արկա դիմադրությանը ներկայացնելու ոչ ստանդարտ որպես գործառույթների համար անհրաժեշտ գնման առարկաների ձեռքբերման գործընթացներ եւ դրանով պայմանավորված նաեւ շեղումներ, որովհետեւ այստեղ կարևորը ոչ թե այդ ստանդարտների լինելն է, այլ տվյալ պատվիրատուի կարիքի այդ ստանդարտներից որևէ մեկին համապատասխանության գնահատելը։ Եվ այդ տեսակետից է, որ մենք պետք է փորձենք ներդնել համակարգ, որը հնարավորություն է տալու ստանդարտացնել նրանք, որոնք չեն կարող բացատրվել պատվիրատուի կարիքների առանձնահատկությամբ։ Ոչ թե որ պարզապես լինեն այդ ստանդարտները, դուք իրավացիք, այո, դրանք մենք չենք հորինելու, այսպես ասած, մենք ուղղակի կիրառելու ենք դրանք, բայց ամբողջ խնդիրը հանգում է այդ համապատասխանության գնահատմանը, և հենց դրանով էլ պայմանավորված առաջանում են տարբերություններ, որոնք միշտ չի, որ բացատրվում են հենց առանձնահատկություններով տվյալ գործառույթների։ Ինչ վերաբերում է գնումների համակարգում կարողությունների մակարդակին, ապա իհարկե դա կարելի է որպես փաստ արձանագրել, և ձեր հենց նշած ուղղությամբ էլ նույն ողոքարկման համակարգի հետ կապված մենք նախաձեռնել ենք օրենսդրական փոփոխության նախագիծ, ենթադրվում է, որ ավարտին այն արդեն կներկայացվի նաև ազգային ժողովի քննարկմանը, և տրամաբանություն ունի որոշակի ընկած, մենք վերլուծել ենք անցյալ ժամանակահատվածի ընթացքում ամբողջ համակարգի գոյության անցած ճանապարհը ողոքարկման ինստիտուտի, և մեր կարծիքով առաջարկելու ենք լուծում, որը թույլ կտա փոքրինչ կամ ռադիկալ կերպով փոխել իրավիճակը, դա արդեն ցույց կտա հետագա ժամանակահատվածը։ Ինչ վերաբերում է կապիտալի շուկայի զարգացման ծրագրին, ապա դուք ճիշտ եք հիշում, և մենք այդ ենթադրում են, որ կհիշեք քննարկումները, ստեյության ունենք երկու կազմակերպությունների կողմից հեղինակավոր վարկանշավորած Հայաստանի Հանրապետությանը, Fitch-ը և Moody's-ը վարկանիշ են տալիս արդեն տարիներ շարունակ։ Մինչ այժմ հարցը դիտարկվել է հիմնականում այն տեսակետից, որ առանց այդ վարկանիշների առնվազն 3-ից 2-ի հնարավոր չի ունենալ մուտք միջազգային ֆինանսական շուկա և այնտեղ թողարկում եվրոպարտատոմսերի, սա պահանջներից մեկն է այդ թողարկումը նախապատրաստելու համար։ Standard & Poor's-ը դիտարկվում է և այդպես էլ կա որպես կազմակերպություն, որի համար վարկանշավորել է ոչ միայն պետությանը սուվերեն թողարկողին, այլ նաև ընկերություններին օրակարգային մաս է և իր գործառույթների շրջանակում է։ Մինչ այժմ գնահատվել է, որ պահանջարկ չկա խոշոր հաշվով ընկերությունների կողմից այդպիսի, բայց նույնիսկ այդ մասը անտեսելով մենք հիմա մոտեցել ենք այն մտքին, որ մենք ունենանք այդ վարկանիշը, որը հնարավորություն կտա մասնավոր հատվածի համար ավելի մատչելի գնով ձեռք բերել ծառայություն իրենց վարկանշավորելու Standard & Poor's-ի կողմից, հաշվի առնելով, որ սուվերենի վարկանշարման ընթացքում որոշակի աշխատանքներ, որոնք վարկանշավորող կազմակերպությունները իրականացնում են, արդեն իսկ կծառայեն հիմք ընկերությունների վարկանշավորման համար, այլ կերպ ասած կձևավորենք առաջարկ, որը կհորդորենք մեր տնտեսավարողներին օգտագործել և այլ ընտրանք որպես այդպիսին միջազգային ֆինանսական շուկայում հայտնվելու, քան վարկանշավորվել և թափանցիկ գործնություն ծավալել ուղղակի չկա։ Մենք կամաց-կամաց պիտի մոտենանք այդ տրամաբանության և կապիտալի շուկայի զարգացման, սա ընդամենը գործողություններից մեկն է։ Մենք հասունացել ենք այդ գաղափարը արդեն, և ենթադրվում եմ, որ մենք առաջիկայում կունենանք նաև Standard & Poor's-ի կողմից վարկանշի ստացում։ Արձագանք, և վերջի դիտարկումը, դուք նախաձեռնեցիք նաև ներքին աուդիտի փոփոխությունների օրակարգ, որը որ փոփոխությունները իրականացվեցին, անկեղծ, երբ որ մենք խոսում ենք կարիքին դրա շեղվածության, դրա լավագույն պատասխանը նաև ներքին աուդիտի համապատասխան կարողություններն են,
Ca gnatakan, vor te vieri cu azar, santfa, canicara, grimeč, et maso, vor sorte, vor avea Andra Daș Cerav. Ima ait popohut sunere, idens na patakin țara ețin, e varțoc, hanghes rețin aveli vor acheal, nerkin auziti, hamakar, chiar nu vază mic anim armin de rumies, nahnakan, nar cum ne rovie vailen haskan, nume vor. Cartea este în ea cam popocuțun, vorbe masovcica. Este vorba, vor un kenzer din Coroșme, vor un carogen tarbelvel, imte sachetic. Și nu a cauț. Iar că nerkin auditi popocuțunele mare masă în când nargelenchi, naurumele nergelenchi, ma ce am cartum te arge verscelet când nargumele, e într-adevăr, ma vor arnavaz în aincan jamnac, vorcan gorțelea nahort, carcaurumele și urgeana cum hamacar că pet catal, hamacar chin nor carcaurumele, vor psi narulini datoruțiun anel hamimatuțian meci, baiți piti e într-adevăr, vor meng ceng caroh, mec aranzin verscelați gorțoruțiam, porțel hasnel, verșnarțiun chi, sau aveli și utamalit gorțoruțiunerii. Ամբողջությունը ենթադրում, որտեվ նույն ստանդարտացման հետ կապված ոչ միայն ներքին աուդիտի համակարգի գործողության արդյունավետությունն է կանխորոշիչ եւ որոշիչ, այլ նաեւ նույն մասնագիտական գործնեություն իրականացնող մասնագետների կարողությունները, գնումների գործընթացի կազմակերպման մասնագետների կարողությունները, այսինքն այս ամբողջը իրար հետ վերցրած ենթադրումա, որ պետք է մեզ մոտեցնի վերջնարդյունքներին նպատակադրված շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան համաձայն։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, մենք 2019 թվականին չենք կարող նախատեսել 2020 թվականի այդ լրացուցիչ հսկայական ծախսերը, որ պահանջվեց COVID-ի դեմ պայքարում, չհաշված պատերազմը, եւ կառավարության ծրագրերում ընդգրկված չէր այն 20 թվականի համար այնպիսի ծրագրեր, որոնք պետք է այս համաճարակի դեմ պայքարի ընթացքում հաջողեինք։ Հիմա ընթացս ծրագրավորվեց և բազմաթիվ ծրագրերով 27, 28 և այլ տարբեր ծրագրերով սուբսիդավորման փորձեցինք օգնել տարբեր խավեր, տարբեր բիզնեսի ֆինանսավորմամբ այս վիճակը հաղթահարելու համար։ Հիմա դուք որպես ֆինանսների նախարար համար մեկ պատասխանատու մեր ունեցած ֆինանսական ռեսուրսների ինչպես եք գնահատում նախ ծախսերի ծավալը եւ արդյունավետությունը այդ ծախսերի, ինչպես եք գնահատում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Մենք իհարկե, պարոն Բագրատյան, առիթ կունենանք շատ մանրամասն այս բոլոր հարցերին անդրադառնալու ենթադրաբար բյուջեի կատարման տարեկան հաշվետվության համատեքստում։ Ինչ կոնկրետ առանձին վերցրած մի հատ ինտեգրալ գնահատական տալը շատ բարդ է, պետք է համաձայնվեք, որտեվ եթե այդպես գնահատելու լինենք, ապա համարժեք, սա ամենաճիշտ բառը կլինի օգտագործելու երևի, որովհետև արդյոք հնարավոր էր ավելի լավ ունենալ կամ կարող էր ավելի վատ լինել, թե ոչ, միշտ էլ կարող է ունենալ դրական պատասխան երկու կողմից հարցերն էլ։ Բայց մենք ձեր հետ միասին անցյալ տարվա ընթացքում քանից առիթ ունեցել ենք անդրադառնալու ստեղծված իրավիճակին և դրանից բխող ձևավորվող առաջարկներին, մեր կարծիքով դրանք եղել են բավարար չափով հիմնավոր և իսկապես համարժեք տվյալ ժամանակահատվածի փոփոխված իրավիճակի պահանջներին։ Համեմատություններ իհարկե կարելի է անել նաև այլ երկրների հետ, այլ միջոցառումների և այլնի հետ, և դրանք կարվեն, բայց բոլոր դեպքերում մենք պետք է հաշվի առնենք, որ մենք ունենք մեր իրականությունը, այսինքն մեր կարգավորումները, ունենք մեր տրամաբանությունը գործնեության։ Այնուամենայնիվ, ելի վերադառնալով ֆինանսներին, պիտի ասեմ, որ մեր պատկերացմամբ ծախսերի ընդհանուր մակարդակը, ոչ թե կոնկրետ միջոցառումների, այլ ընդհանուր մակարդակը ունեցել է կուր տրամաբանություն հանրային ֆինանսների կառավարման և հարկաբյուջետային քաղաքականության տեսակետից, ունեցել է հակացիկլիկ բնույթ, այն ինչին որ պիտի կոչված լինի հարկաբյուջետային քաղաքականությունը։ Իհարկե չէր կարող և անխուսափելի էր այն պայմաններում, երբ որ ունեինք տնտեսական հանքում ակնկալել նույնքան եկամուտներ, ինչքան նախանշված էին, ինչքան կանխատեսված էին, և հետևաբար դա հանգեցրել է թե դիֆիցիտի սկզբնական ծրագրից շեղվող մեծության և թե դրանով պայմանավորված նաև պետական պարտքի սկզբնական ծրագրից շեղվող մեծության։ Բայց այս բոլոր հարցերի մանրամասներին մենք կարծում եմ հնարավորություն կունենանք անդրադառնալ արդեն
այն տեսանկյունից, որ ինքը լինի ոչ թե ամփոփ, մեկ բառով արտահայտված գնահատական, այլ մանրամասն յուրաքանչյուրի վերաբերյալ առանձին, որտեղ գիտեք, որ ֆինանսների նախարարությունը միջոցառում չի իրականացրել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, արձագանք պարոն Բոգրացյան։ Պարոն Ջանջուբազյան, մեծ հաշվով ծրագիրը իրականացնող կառավարությունը, ֆինանսների նախարարությունը ֆինանսները բաց թողում դրա համար, մենք դեռևս չենք հաղթահարել համաճարակը։ Իմ հարցի բովանդակությունը, նպատակը այն է, որ մենք կառավարության ծրագրերի մեր մոտեցումը ցույց տանք, որպես եւ պատկան մարմին, դուք որպես պատգամավորներ, մենք նաեւ մենք նպատակ պիտի ունենանք հուշելու ճիշտ քաղաքականությունը ծրագրավորման իմաստով։ Այսինքն տեսեք, մենք մամուլից տեղեկանում ենք, որ մենք 360 միլիոնի կարգի, 360 միլիոն դոլարի կարգի ենք ծախսել ունեցել։ Մեր արևան Վրաստանը 1 միլիարդ դոլարից ավել է ծախսել։ Մենք հիմնականում մեր ծրագրավորում կառավարության կողմից սուբսիդավորման փոքր ձեռնարկությունների, ֆերմերային տնտեսությունների են ուղղված եղել հիմնական մասը։ Վրացիները ուղիղ ֆինանսավորել սոցիալական խմբերին, թիրախավորել սոցիալական խմբերին կանխի գումար տալու։ Հիմա երկուսի նպատակն էլ մեկն է, որ հաղթահարելու որ ճիշտ ուղին։ Հիմա եթե նույնիսկ մենք ուղիղ տարսենք վրացին տվել է սոցիալական խմբին, այդ խումբը չի տարել դրա բարձի տակ, ինքը ծախսել է, հաց է գնել, շաքար, կարակ եւ այլն, միս եւ այլն։ Այսինքն ինքը անուղակի է ֆինանսավորել բիզնեսին եւ նաեւ ինքը բերել է բիզնեսի որ ճյուղն է կարևոր։ Իր ծախսով ընդգծել է COVID-ի ժամանակ որ ճյուղերն է ինքը ֆինանսավորում բիզնեսի։ Այսինքն պահանջարկ առաջարկը բիզնեսի նկատմամբ սոցիալական խումբն է ձևավորել։ Մեր դեպքում մենք տվել ենք բիզնեսին, համարելա որ սա առաջնահերթ բիզնես է, օրինակ թե մսի արտադրություն կամ կաթի արտադրություն սուբսիդավորելու, մտածելով որ ուղի ենք ֆինանսավորում եւ ավելի էֆեկտիվ արդյունք կարող ենք ստանալ։ Հիմա միջազգային պրակտիկան տարբեր են մոտեցումները, ասենք Միացյալ Նահանգները տեղաբախշել է երկու հատված, երկու սեգմենտում է սոցիալական խմբին ուղիղ ֆինանսավորում, յուրաքանչյուր չաշխատող քաղաքացու ամիսը 1300 դոլար, տարեկան 16000 դոլար փողա տրամադրում, չաշխատող քաղաքացին այդ 16000-ը մտցրում է շուկա, ինքը գնումներ է կատարում։ Եվ այն բիզնեսային ճյուղերը, որոնք այդ պայմաններում պետք աշխատեն, սկսում են աշխատել։ Հիմա ես ասում եմ, մենք միասին քննարկենք եւ հուշենք մեր կառավարությանը ծրագրելիս, որովհետեւ համաճարակը չի ավարտվել, չի բացառում նաեւ նոր բարդացումների տանի։ Եվ մենք պատրաստվենք նաեւ այսպիսի ծրագրերի ճիշտ ծրագրավորման մեթոդով համատեղ ուժերով դուրս գալ նաեւ այսպիսի խնդիրների լուծման ընթացքի մեջ։ Այս իմաստով էր հարցս, որ միգուցե դուք ճիշտ եք, որ ավելի մանրամասը դուք պետք է ներկայացնեք բյուջեի քննարկման ժամանակ, բայց քանի որ մենք պրոցեսը շարունակում ենք, հասարակության մեջ անհանգստություն կա, մեր թվերը աճում են, շատ երկրներ արդեն նորից երկրորդ լոկդաուն են անում, երրորդ փակում են, հայտարարվեց Ֆրանսիայում այդ գործողությունները, այսինքն մենք ծրագրային նախապատրաստման համար պետք է նաև կառավարությանը փորձենք հուշել, առաջարկներ ներկայացնել։ Այս իմաստով ձեր մոտեցումը շատ կարևոր է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Պարոն Բագրատյան, դուք իրավացի եք, որ մենք չենք կարող արձանագրել, որ հաղթահարել ենք համավարակը, եւ վստահ եմ, այդ դեպքում, երբ որ ասում եք մենք, նկատի չունեք միայն Հայաստանի Հանրապետությանը, անցյալ ամբողջ տարվա ընթացքում, երբ որ այս ժամանակներն էր անցյալ տարվա մոտավորապես, սպասումները անմատաբար ավելի դրական էին, որտեղ կար երկու տեսակետ, նախ որ վերականգնումը կսկսվի առաջին կիսամյակի վերջից, և հաջորդը, որը համարվում էր այդ պահին համատաբար վատատեսական, երրորդ եռամսյակի վերջից, բայց որևէ մեկը չէր կարող կանխատեսել, որ չի էլ սկսվի երրորդ երամսյակի վերջից, այլ կտեղափոխվի 2021 թվական։ Սա խոսում է ինչի մասին։ Սա խոսում է նրա մասին, որ անորոշության աստիճանը անցյալ տարի չափազանց մեծ էր, և ցավոք սրտի մենք այսօր չենք կարողանում արձանագրել, որ այն նվազել է, որովհետև շարունակում է համավարակը մնալ չճանաչված, այսպես ասած, ինչքան էլ որ ամբողջ աշխարհը ջանք է գործադրում, այդուհանդերձ շարունակում է մնալ չճանաչված։ Հետևաբար անորոշության բարձր աշճանի պայմաններում մենք պիտի ստիպված գործենք։ Եվ այդ համատեքստում, իհարկե, մենք, ինչպես 2019 թվին արդարացի օրեն նշեցիք, չէինք կարող կանխատեսել, այնպես էլ 20 թվին խոշոր հաշվով չէինք կարող կանխատեսել, երբ որ ներկայացնում էինք էլի բյուջեի նախագիծը, մենք ունեինք այդ սպասումը, որ
հիմա արդեն սկսված է լինելու վերականգնման գործընթացը։ Թեպետ ասում էինք նաև այդ ներկայացման ժամանակ, որ հայտնի չէ կոնկրետ վերականգնման պահի այդ մեկնարկը եւ դրա տևողությունը, ու դրանով պայմանավորված էր, որ մենք ներկայացրել էինք տնտեսական աճի, դրանից բխող պետական բյուջեի եկամուտների որոշակի ցուցանիշների բազմություն որպես 20 թվականի։ Հիմա ունենք այսպիսի իրավիճակ, ինչպիսին որ ունենք։ Այդ պայմաններում արդյոք միջոցառումներ պետք է իրականացվեն, թե ոչ, իհարկե պետք է իրականացվեն ճիշտ այնպես, ինչպես դա արվել է անցյալ տարի, բայց արդեն համակարգված կուտակած փորձը հաշվի առնելով, որտեղ մինչ այժմ մենք փորձ ենք կուտակել։ Ձեր վերած օրինակում մի քիչ ինձ թվաց, որ համեմատությունը շատ համադրելի չէր, այն տեսակետից, որ դուք Հայաստանի Հանրապետությունում իրականացված միջոցառումները միայն կենտրոնացրեցիք բիզնեսի վրա, մինչդեռ իրականացված միջոցառումների մի ստվար մաս հենց ուղիղ սոցիալական որոշակի խավի համար է նախատեսված եղել, և ըստ էության սպառման կրճատումը մեղմելու նպատակ է հետապնդել։ Հետևաբար այստեղ ճշգրիտ կամ այսպես կամ այնպեսի հարց դժվար է քննարկել, ենթադրվում է, որ մենք իրավունք չունենք չհավասարակշռել, այլ կերպ ասած, և պետք է սպառման կրճատումը մեղմելու նպատակով սոցիալական միջոցառումներ իրականացվի, և մյուս կողմից էլ չի կարող անտեսվել բիզնեսը, որովհետև վերջին հաշվով այս ինչի մասին որ խոսում ենք, այդ հնարավորությունը հենց այդ բիզնեսն է ստեղծում։ Բայց պետք է նաև մեկ այլ հանգամանք հաշվի առնենք։ Մենք այս բոլորը ասում ենք, և այդ պահին մոռանում ենք, որ դա հնարավոր է իրականացնել ըստ էության միայն դիֆիցիտը մեծացնելու ճանապարհով։ Դա հնարավոր է իրականացնել միայն պարտքը մեծացնելու ճանապարհով։ Երբ որ մենք առանձին վերցրած միջոցառումների մասն ենք խոսում, այդտեղ շատ առատաձեռն ենք և շռայլ, բայց երբ որ պարտքի մասին ենք սկսում խոսել, սկսում ենք ասել, որ մեր պարտքը աճել է։ Հարգելի գործընկերներ, գործնականում չկա և չի կարող լինել որևէ երկիր, որը ճգնաժամի ժամանակ, եթե ունեցել է ազդեցություն, առանց պարտքի մեծացման կարողանա ունենալ առնվազն մեղմում այդ ճգնաժամի բացական ազդեցությունների, հաղթահարելը ավելի մեծ ջանքա պահանջում։ Դուժանք, կիրառվի դուժանք կամ դրամական միջոցներով ապահովվածություն, այս դեպքում չի նշում, դա դրանցից որը նա ընտրվում, և այդ ընտրողը գնումներ հայտարարողնա, պետական մարմիննա, թե մասնակիցը, և կան պետական մարմիններ, որոնք հենց պահանջում են կանխիկի ձևով որպես ապահովություն, 25 միլիոնից պակաս գնումների մասով ստացվում է, որ ավելի է բարդացվում, երաշխիքը դուրս ենք հանել, բայց պետական մարմինը իր մրցույթը հայտարարելուց պահանջում է, որ կանխիկով ապահովված լինի, 100%-ով կանխիկով ապահովված լինի, այսինքն ոչ թե դուժանք, այսինքն ստացվում է, դա ընտրությունը ոչ թե մասնակցի համար է, այլ պետական մարմնի։ Մյուս խնդիրը, որ բարձրացվում է, հետևյալի հետ է կապված, երբ որ պետական մարմինը տեխնիկական առաջադրանք է նշում, և կոնկրետ տեխնիկական առաջադրանքում երևում է, որ կոնկրետ որ ընկերությունից պետք է գնվի, միջազգային ինչ-որ ընկերությունից, այդ դեպքում իրանք նշում են, որ անիմաստ է այդ դեպքում մրցույթ հայտարել, եթե կոնկրետ ինչ-որ ընկերության ապրանքը պետք է գնվի այդ պահանջների համապատասխան, ապա միանգամից պետք է գնում լինի, որովհետև այս դեպքում միջնորդներ են իհայտ գալիս, որոնք աշխատում են, և պետական բյուջեից գումարներ է ծախսվում, էլի նմանատիպ օրինակներ կա, մենք առանձին ձեզ տամ, ինձ փոխանցել են նման դեպքեր։ Մյուսը մեկ անձից գնումների մասն է, գիտենք, որ վերջին 20 թվականին այդ մեկ անձից գնումները ավելացել է, ինչ գործողություններ են տալում, եթե սխալում եմ, դա ավելի ուրախ կլինեմ, եթե մեկ անձից գնումները չի ավելացել, այդ ուղղությամբ, որպեսզի նվազեցվեն, և կարծում եմ մենք պետք է օրենսդրական փոփոխություններ կատարենք տեխնիկական առաջադրանքի ներկայացվող պահանջների մասով, այսինքն պետք է ենթարանձրական և օրենսդրական ակտերով այնպիսի կանոններ սահմանենք, որոնք հանգեցնեն նրան, որ մրցույթներում չչարաշահումներ չլինեն այդ տեխնիկական առաջադրանքով պայմանավորված։ Շնորհակալություն։ Իհարկե ձևակերպումը շատ հուսադրող էր, որ ի վերջո կառավարությունը հասկացավ, բայց ուզում եմ ուղղակի տեղեկացնել, որ կառավարությունը, երբ որ այդ համակարգային փոփոխությունն անում էր, դա բավականին մասնակցային և համակողմանի քննարկման արդյունքում է հասել դրան, ընդ որում նաև հաշվի առնելով մինչ այդ կուտակված փորձը,
ի տարբերություն օրինակ ձեր վերած օրինակների, երբ որ ասում եք կոնկրետ այս կամ այն մասնակից, այս կամ այն մատակարարը գնման առարկայի այսպիսի հարցը բարձրացրել, կառավարությունը ունի ոչ միայն տվյալ ընկերության շահի պաշտպանության խնդիրը, այլ այդ շահը հանրայինին համադրելու եւ հանրային շահը չստորադասելու խնդիր ունի։ Եվ դրանով պայմանավորված եղել, որ առաջարկվել է այնպիսի համակարգներ դնել, որը կմեղմի ռիսկը կառավարության։ Որտեվ երբ որ ասում ենք կառավարության, դա կառավարության մասին չի, չէ՞, խոսքը։ Նույն այդ հանրության, նույն այդ տնտեսավարողի, արդեն որպես հարկ վճարողի ռիսկը կմեղմի։ Եվ այդ տրամաբանությամբ այդ փոփոխությունն արվել էր, որովհետև մինչ այդ գործող համակարգը, որը թույլ էր տալիս կամ դժվարացնում էր կառավարել այն ռիսկերը, որոնք կարող է պատվիրատուն գեներացնել և դրանով իսկ սահմանափակել մրցակցության հնարավորությունը, թույլ էր տալիս լուծել այդ խնդիրը, մասնավորապես մասնակցի որակավորման չափանիշների սահմանման փոխարեն, առաջարկելով, որ այդ գործառույթը փոխանցվի մասնագիտացված կառույցին։ Դժվար է վիճարկել, որ այսօր բանկային համակարգը, ձևավորված կայացած բանկային համակարգը ունի կարողություններ գնահատել ինչպես մասնակցի որակը, հուսալիությունը, վարկանիշը, մասնակցի, այնպես էլ մասնակցի կողմից որևէ նախաձեռնության կենսունակությունը։ Տրամաբանությունը այս փոփոխության դրա վրա էր խարսխված, փոխանցել մասնագիտացված կառույցի, որտեղ պետական մարմինը այսպիսի գործառույթ իրականացնելու պարտավորություն ըստ էության չունի։ Եվ ենթադրվում է, որ եթե մենք որոշ դեպքերում, օրինակ, ինչպես քիչ առաջ ներքին աուդիտի դեպքում ունեցած պարտավորության համար կարողությունների հետ կապված խնդիրներ են արձանագրում, ապա չունեցած պարտավորությունների համար առավել ևս կարողությունների վերաբերյալ դատողություն չենք կարող անել։ Ինչու է հիմա մեղմացվել, դրա հիմնավորումն էլ ենք ներկայացրել, էլի այս նույն անցած ժամանակահատվածի համար, և բացի դրանից նաև հաշվի առնելով այն, որ մենք 2020 թվականը ունեցել ենք այն, ինչ որ ունեցել ենք, և 2021-ին էլ քիչ առաջ քննարկում էինք, շարունակում է մնալ անորոշության բարձր աստիճանում և դեռևս ռիսկային, ու դրանով պայմանավորված են այս փոփոխություններն առաջարկվել։ Եթե կոնկրետ դեպք եք ասում, որ պատվիրատուն է որոշել, այս պահին կդժվանամ ճիշտ ասած հստակ ասել, որ կարգավորումը ենթադրում է, որ մասնակցի որոշումն է դուժանքի պայմանագրով երաշխավորել իր որակը, թե պատվիրատուի դուժանքի կամ կանխի գումարի միջոցով, բայց դա հեշտ պարզելի հարց է, ուղղակի այս պահին ձեռքիս տակ չի կարգավորումը, որ կարողանամ ասել։ Տրամաբանությունը ամեն դեպս քննարկման փուլում այն է եղել, որ դա մասնակիցը կընտրի, դուք կոնկրետ դեպք ունեք, երբ որ պատվիրատուն սահմանել է, դե ուրեմն այդ կոնկրետ դեպքը քննարկենք, այդ որ ասում եմ քննարկման տրամաբանությունը դա եղել, դա դրանով չեմ ուզում բացառել, որ հնարավոր է նաև վերջում ընդունված որոշումը դատողել է պատվիրատուի վրա, եթե այդպես է, չգիտեմ, կոնկրետ դեպքի, չգիտեմ, ես այդ կոնկրետ դեպքի հետ կապված տեղեկատվություն չունեմ, էլի, ապրանքի գնման, կոնկրետ ընկերությունից ապրանքի գնման, եթե այդպիսի էլ հայտարարություն կա, որտեղ գրված չի, որ կամ համարժեք, ապա այդ էլ տվեք քննարկման առարկա դարձնենք, որովհետև մեր ունեցած տեղեկությունները օրենսդրությամբ չեք կարող պարզապես այդ սահմանել ու անունը դնել մրցույթ դրա։ Ինչ վերաբերում է 1+ գնումներին, ապա հաշվետվության շրջանակում հնարավորություն կունենանք մանրամասնել 2020 թվականի առանձնահատկությունները հաշվի առնելով, ենթադրում եմ, որ որոշակի տրամաբանություն կա 1+ գնումների թվի փոփոխության։ Այո, շնորհակալություն։ Արձագանք, պարոն Ջանջուազյան, ինչ վերաբերում է այն մասը, որ նշեցի, որ կառավարությունը ըստ էության հասկացա, որ գործող կարգավորումները նկատի ունեի, ավելի շատ գերատեսչությունը
Liazor et masă, vorbește, asta este un camer masă, ghita sa se liazor marmina, liazor marmina, hama carcum et așhatanknin, unita via nei baza, e mian șatri samar parze, se parze, haurto cos e așhike, et canet ciști uțum cer, e manamat e indepni, e fur, da hama tara cenki, arum, e ara cercum, vor ieti în șorban a hazerne, ca etun echin auditi volor, da pilota in zeolini, vor șaki volor tiberea, vor porți cu tacvi, e naev, hascan inche de racan, azi deci nu îi norcii arenc amboșama carhivele, vor, hai te drăni scala, deci nu tușvi, volor ne tușvi, e vaile, nimă ara cea că dai, așa ne acarți. Եթե թիկտակ արձագանքի եմ, շնորհակալ եմ իհարկե, որ դուք կառավարությանը նկատի չունեիք, այլ կոնկրետ ֆինանսների նախարարությանը, բայց ուզում եմ տեղեկացնել, որ ֆինանսների նախարարությունը հենց լինելով պատասխանատու դրանով թերևս ամենամտահոգվածն ա եղել, և այդ ձեր արձանագրումը, որ պարզից էլ պարզ էր, որ 100% և այլն, թույլ տվեք որոշակի ժամանակահատված անցնի, որպեսզի կարողանան գնահատել, թե իսկ այս արված փոփոխությունները ինչ արդյունքի հանգեցրեցին, և արդյոք դա այդքան էլ պարզ էր, թե ոչ, որովհետև այն ժամանակ, երբ որ այդ փոփոխությունը արվել է, ունեցել է իր հիմնավորումները, իր բացատրությունը, իր նպատակադրումները, հիմա էլ այս փոփոխությունները, որ արվում են, ունեն, բացի այդ, որևէ ժամանակահատվածի համար չկա միանշանակ գործիք, հեչ փաստ չի, որ եթե օրինակ այս կարգավորումները լինեին այն ժամանակ, ոչ թե դա լիներ 100%, այլ լիներ այնպիսիք, ինչպիսիք հիմա էին, դա կբերեր ցանկալի արդյունքի, դա ամենևին փաստ չի դեռ։ Իհարկե մենք չենք կարող պատմության անիվը հետ շրջել և նորից ապրել, որպեսզի ձեր հետ ասած պարզից էլ պարզը կամ հաստատենք կամ ժխտենք, բայց բոլոր դեպքերում կարծում եմ, որ մենք ունեցել ենք բավականին մասնակցային քննարկում, այդ թվում նաև լսումներ ազգային ժողովում, և մենք մեր դիրքորոշումը, տեսակետները ներկայացրել ենք։ Այո, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ես մի քանի հարց տամ։ Այդուհանդերձ 20 թվականը ծանրագույն տարի էր, և հիմա կարծես թե պետք է ինչ-որ առումներով իհարկե ամփոփումն է սա։ Եվ ես կարծում եմ, որ շատ հարցեր հասցրել եք արդեն ուսումնասիրել խորապես, գնահատականներ ունենալ և այլն։ Գիտեք, որ COVID-ի դեմ պայքարի հետ, քննիչ հանձնաժողովի հետ կապված բավականին հարցեր ենք ուղարկել այդ տնտեսական հետևանքների գնահատումների առումով, որոնք դեռ չենք ստացել, բայց ակնկալում ենք դրանք ստանալ, այդուհանդերձ մի քանի բան կցանկանայի պարզաբանել, նաև պարզաբանում ստանալ ձեզնից։ Այդուհանդերձ լոքդաունը, լոկդաունի տնտեսական գինը, դուք գնահատել եք ի վերջո, թե ոչ, որովհետև տարբեր տնտեսագիտական խմբեր ինչ-որ գնահատականներ, հետազոտություններ արեցին, ինչ-որ գնահատականներ են հնչեցնում, այդուհանդերձ ինձ հետաքրքիր է կառավարության գնահատականը, լոկդաունի արդյունքում որքան հնա չստեղծվեց բացարձակ թվով, կոնկրետ թիվ կամ մոտավոր թիվ, բնականաբար խոսքը մոտավոր թվի մասին է, դա առաջին հարցս։ Երկրորդը, կատարողականի մեջ նշված է հետևյալը, որ 20 թվականի ընթացքում ֆորմալ ոչ պետական հատվածում զբաղվածների թիվը հունվար-դեկտեմբեր հատվածի համար ընդլայնվել է 6.2%-ով։ Միաժամանակ միջին աշխատավարձը աճել է հունվար-դեկտեմբերի հատվածի համար 3%-ով։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ տնտեսական ճգնաժամի պայմաններում, լոկդաունի և այլն, այդքան դժվարություններ, որ ունեցավ մեր տնտեսությունը անցած տարի, մենք ունենք բավականին եկամուտների անկում, և դա և ակնհայտ է, և տեսանելի է, ունենք տարբեր միջազգային կառույցների ուսումնասիրություններ, հետազոտություններ, որոնք արվել են դեռևս ամռանը, հուլիսին, հրապարակվել են այդ հետազոտությունները, մասնավորապես սոցիալական հետևանքների գնահատականներ կան որոշակի հարցումների տեսքով, որ մասն է օգնություն ստացել, որ մասը չի ստացել, որ մասն էլ կորցրել աշխատանքը, որ մասը պարզապես եկամուտների կրճատում է ունեցել, և պետք է այստեղ նկատի ունենալ, որ եթե հիմա հանրության էլ հարցնենք և այլն, տարակուսանք կառաջացնի այն վիճակագրությունը, որ մենք ունենք ըստ էության, որ զբաղվածությունը ավելացել է, եկամուտներն էլ աճել են, միջին աշխատավարձը գոնե այդ մակարդակով։ Հետևաբար ես կարծում եմ, որ այստեղ շատ ճիշտ կլինի և անհրաժեշտ է, որպեսզի կառավարությունը հստակեցնի և ներկայացնի իր ուսումնասիրությունների արդյունքները։ Այդուհանդերձ, ինչպես ստացվեց, որ աշխատավարձները բարձրացում ունեցանք,
Pastoren masnavor hatvatsum, ես zbaghvatsutyan avelatsum unetsan kstayutyan. Iark estegh chisht klni hents parzabanel vor estegh nshvats a vor formal voch petakan hatvatsna nshvats. Miguts'e da stverayin hatvatsits en formalatsvel. Miguts'e sa inchpisi usumnasirutyun yev velutsutyun arvek khntrei nerkasnel da hanrutsyana kartsumem chapazans karevor e yev hetakrkir. Shnorakalem. Առաջին հարցը եւ մյուս հարցը ենթադրաբար պետք է ուղղակիորեն իրար հետ չկապել, որովհետեւ տնտեսական փակման տնտեսական գինը կամ ընդհանրապես փակումը որպես գործոն բազմաթիվ գործոններից մեկն է։ Ինչ գնահատական է կառավարությունը տվել, դուք առիթ ունեցել եք քննարկել այդ գնահատականը, որովհետեւ ապրիլին, երբ որ մենք ներկայացրեցինք Վիճեմ փոփոխության նախագիծ ներկայացրեցինք նաև մակրոշրջանակի վերանայման մեր այդ պահին ունեցած տեղեկության հիման վրա գնահատականները եւ ըստ այդմ այդ ժամանակահատվածում քիչ առաջ նշած հանգամանքները հաշվի առնելով վերականգնման մեկնարկի պահի եւ դրա տևողության սպասումների հետ կապված մենք ներկայացրեցինք 2% անկման շրջանակ եւ ըստ այդմ ներկայացրեցինք նաև տնտեսական անկման պայմաններում ի սկզբանե ծրագրված հարկային եկամուտների ծրագրային մակարդակից համատաբար շեղման մեր սպասումը տարվա համար ու դրանից բխող դիֆիցիտի տարբերվող ծրագրային սկզբնական ծրագրից տարբերվող ցուցանիշը եւ դրանից բխող նաեւ պարտքի ցուցանիշը։ Հետագայում արդեն մենք ներկայացրեցինք Կիսամյակի ավարտից հետո արդեն երբ որ բյուջեի նախագիծն էինք մշակել այլ ցուցանիշներ, որտեղ հաշվի էր առնված ինչպես տնտեսական այդ lockdown-ի ծեր նշած կամ փակման գինը, այնպես էլ մնացած գործոնները, որոնք այդ ժամանակահատվածում դարձել էին հայտնի։ Եվ այդ ժամանակ մենք ներկայացրեցինք արդեն 6% անկմամբ սցենար, ինչը որոշակի ժամանակ հետո ճշգրտվեց, հաշվի առնելով նաև ռազմական գործողությունների հանգամանքը, եւ բյուջեի նախագծի համար 2021 թվականի նախագիծը քննարկելիս մենք որպես սպասում 2020 թվականի համար ներկայացրեցինք 7.9% տնտեսական անկման կանխատեսում։ Վիճակագրությունը արձանագրեց նախնական ցուցանիշներով 7.6% անկում 2020 թվականի արդյունքներով։ Եվ այստեղ առանցքային է վիճակագրության արձանագրումը, որովհետև եթե մենք ներկայացրել էինք կանխատեսումներ, ապա վիճակագրությունը օգտագործելով մեթոդաբանությունը, գործիքակազմը, տեղեկատվությունը առկա, ներկայացրել է արդեն փաստացի վիճակագրական ցուցանիշներ։ Երկրորդ հարցը ձեր հենց վիճակագրական ցուցանիշներին է վերաբերում, որովհետև մենք նույնպես, ինչպես եւ դուք, օգտագործող ենք այդ վիճակագրական ցուցանիշների։ Մենք այլընտրանքային վիճակագրական ծառայություն չունենք, մենք օգտագործում ենք վիճակագրության կոմիտեի հրապարակած տեղեկատվությունը ֆորմալ ոչ պետական հատվածի զբաղվածության փոփոխության վերաբերյալ, ինչպես նաեւ միջին աշխատավարձի փոփոխության վերաբերյալ։ Եվ ձեր մեր խնդիրը միասին այն է, որ ինչպես դուք քիչ առաջ նշեցիք, քաղաքացին երբ որ լսում է մեզ, կարողանանք փոխանցել քաղաքացուն, որ տվյալ դեպքում խոսքը վերաբերում է վիճակագրությանը եւ միջինացված ցուցանիշներին, ինչ ամենևին չի նշանակում, որ յուրաքանչյուր քաղաքացու աշխատավարձն է բարձրացել միջին հաշվով 3%-ով, ինչ ամենևին չի նշանակում, որ յուրաքանչյուր քաղաքացի դարձել է զբաղված կամ նախկին զբաղվածությունը ոչ ֆորմալ դարձել է ֆորմալ։ Բայց այդուհանդերձ մենք շատ մանրամասն եւ երկար քննարկումների արդյունքում միջոցառումները փորձել ենք նախագծել այնպես, նկատի ունեմ հակաճգնաժամային միջոցառումները, որ լրացուցիչ խթան ձևավորենք ոչ ֆորմալ հատվածից ֆորմալ հատված տեղափոխվելու համար, ինչպես բիզնեսի, այնպես էլ վարձու աշխատողների համար, այսինքն նոր մոտիվացիաներ առաջացնենք, որպեսզի շահագրգռված լինեն մարդիկ զբաղվել ֆորմալ հատվածում։ Ձեր նշած ցուցանիշի մեջ առանցքայինն է հենց այդ մասը, որ
formal masi zbavvatsyan aji masnakhoske vor ayo iramech uni yev hnaravor aje yev voch formal hatvatsits formal hatvats tegaphokhvelu hangamank yete zer mot kaskats arachatsnum et michin ashghatavartsi aje apa yentadrumem duk karogh ek stanal vichagagrutyan komiteis te inchova paymanarvats այդպիսի ծուցանիշի արձանագրում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար, նախ իմ երկու հարցը, առաջինը լոկդաունի արդյունքում որքան հնաճի ստեղծվել։ Ես ոչ թե հարցնում եմ այդուհանդերձ COVID-ի դեմ պայքարի հետ կապված տնտեսական ճգնաժամի ազդեցությունը որքան է եղել ընդհանուր տարեկան հնայի վրա, այլ հնչեցնել կարողության գնահատականը, որ լոկդաունի հայտարարված օրերի ընթացքում որքան հնաճի ստեղծվել, ձեր գնահատականը։ Ինչու եմ դա ասում։ Տարբեր տնտեսագիտական խմբեր եւ այլն հնչեցնում են տարբեր գնահատականներ, որոնք տատանվում են շուրջ 600 միլիարդից մինչեւ 1,200,000 դրամի շրջան 200 միլիոն դրամի շրջանակներում գիներ հայտարարվում գնահատականներ տարբեր մեթոդաբանությամբ հաշվարկված եւ այլն։ Ինձ հետաքրում է կառավարության հաշվարկը եւ պաշտոնական մոտավոր գնահատականը լոկդաունի արդյունքում չստեղծված հնայի մասով, այլ ոչ թե ընդհանուր ազդեցությունը հնայի, որտեղ ընդ է շղթայական, այլ բազմաթիվ գործոններ կա, այստեղ զուտ այդ օրերի ընթացքում չստեղծված հնայի մասին էր հարցս։ Երկրորդ հարցս, որը վերաբերում է աշխատատեղերին եւ աշխատավարձին, կարծում եմ, որ ամենևին կարիք չկա բացատրելու, որ միջին աշխատավարձը դա նշանակում է միջին, այսինքն մեկի մոտ ավելացավ մյուսի նպա, խոսքը դրա մասին չի, խոսքը նրա մասին է, որ կառավարությունը այդուհանդերձ երևի թե ուսումնասիրել, վերլուծել է իրավիճակը, որպեսզի բացատրություն տա քաղաքացին։ Այդ տեսեք, օրինակ գիտեք, ժողովուրդ ջան, ոչ ֆորմալ հատվածից, այսինքն օրավարձով աշխատող, չգրանցված աշխատողները օրինականացրել են իրենց կարգավիճակը եւ դրա արդյունքում օրինակ ավելացել է պաշտոնական զբաղվածությունը եւ արտահայտվել է նաեւ պաշտոնական աշխատավարձի չափերը, մի տարբերակ։ Կամ այլ բացատրություններ, 6%-ը ոչ ֆորմալ հատվածի բավականին մեծ է, որովհետեւ շատ մարդիկ, որոնք միջին փոքր եւ միջին բիզնեսի շրջանակներում են աշխատում, ունեցել են թե աշխատատեղերի կրճատում եւ թե աշխատավարձի նվազում, կա տարբեր արդյոք սեգմենտների վերլուծություն, թե որ սեգմենտում ավելի ընդլայնվել աշխատավարձները կամ որ սեգմենտում ավելացել զբաղվածությունը։ Ես ենթադրում եմ, կարող է պեկ ունեն այդ տեղեկատվությունը, եթե հնարավոր է ձեր զեկույցից հետո նաև կամ զեկույցի շրջանակներում անդրադառնաք այդ հարցին։ Այսինքն դա խոշորների մոտ ավելացել զբաղվածությունը, գերփոքրների մոտ ավելացել, աշխատավարձի այդ աճը որտեղ արձանագրվի, այսինքն կիսվեք ձեր վերլուծությամբ եւ ձեր բացատրությունը պաշտոնական տվեք, թե ինչպես եղա, որ մարդկանց եկամուտները ընդհանուր առմամբ նվազել է, բայց մենք պաշտոնական վիճակագրության մեջ ունենք, ոչ թե այդտեղ կասկածի տակ դնելն է վիճակագրական կոմիտեի հրապարակած թվերի, այլ կառավարության պաշտոնական պարզաբանման եւ վերլուծության արդյունքների մասին է խոսքը, որպեսզի քաղաքացիների համար հասկանալի լինի, որ հա բան չի փոխվել, բայց ոչ ֆորմալ հատվածից ունենք ընդլայնում ֆորմալ հատվածում զբաղվածության եւ այլն, եւ դրա համար արտացոլվել են թվերը։ Այդ բաները ես կարծում եմ, որ ճիշտ կլինի բացատրել քաղաքացիներին։ Այդքանը, պարոն Ջանջուղազյան։ Իհարկե, շնորհակալ եմ։ Էլի վերադառնալով լոկդաունի թեմային, դուք իրավացիք բազմաթիվ հետազոտություններ կամ հետազոտությունների նմանակման արդյունքներ հրապարակվել են, և ոչ միայն լոկդաունի գնահատականի հետ կապված, եթե վերադառնանք անցյալ տարվա այս ժամանակահատվածը մոտավորապես, գնահատականներ էին հնչում, որ 2020 թվականի կառավարության ներկայացրած կանխատեսումները որևէ հիմնավորում չունեն, որովհետև առնվազն երկնիշ անկում է լինելու 2020 թվականին։ Ընդ որում այնքան վստահ էինք մենք բոլորս լսում այդ հայտարարությունները, որ երբեմն նույնիսկ հարց էր ծագում այդ առնվազն երկնիշը ինչ է նշանակում 10-ից սկսած մինչև 99% անկման հնարավորություն, թե այնուամենայնիվ գոնե 10-ի շրջանակում։ Գիտեք ինչու մեր պատկերացմամբ, որովհետև այդպիսի հայտարարությունը խոշոր հաշվով որևէ պատասխանատվություն չի առաջացնում։ Հիմա ենթադրվում է, որ բոլորս մոռացել ենք, թե ովքեր են ասել անցյալ տարի եւ ինչու են ասել, որ առնվազն երկնիշ անկում ենք ունենալու։ Բայց հանկարծ եթե անկումը երկնիշ լինել, միանգամից կվերհիշեինք
Arnavazan mes că hișesnei, vor tesec, vor menca asumeni, vor arnavazan ierkniș alinelu, care ar ține asumer ce, ierkniș cilinelu. Veți uzmem, es zgați munca în masă micom, tol ne les pat muțian. E noriți verea dar nal, bovanda cuțian. E fără asmec lockdown-i gnata cana orerov, gitec orov, hamahar nerkin arțun, ci caruan în voce mecă hașfel. E te va bar orva meci, et gnata cantală encan, că șervi iracanuțiuniți, vor arten că corțni ira imastă. Իսկ որևէ հետազոտության տեսակետից, որևէ սահմանափակում չկա, նույնիսկ եթե դա շատ գիտական հետազոտություն արվի, կարելի է այնքան ենթադրություններ անել մի հատ մոդելի հանգել եւ այդ մոդելով ստանալ որևէ արդյունք որոշակի, բայց այդ տրամաբանությամբ չի որ կառավարությունը կանխատեսումներ է իրականացրել եւ ներկայացրել ազգային ժողովին եւ հիմա էլ չի պատրաստվում այդ տրամաբանությամբ անել։ Մենք ոլորտների մասին նշելիս ասացի, առաջինը մակրոտեսական կանխատեսումների որակի բարելավումն է եւ ընդհանուր հավասարակշռության մոդելի հիման վրա մենք հենց բոլոր գործոններն ենք հաշվի առնում, երբ որ ինչ-որ կանխատեսման մասին է խոսքը գնում։ Այդ տրամաբանությամբ ենք ներկայացրել ազգային ժողովին մեր կանխատեսումները։ Հիմա ինչ վերաբերում է ֆորմալ կամ պաշտոնական վերլուծությանը, պաշտոնական վերլուծությունը կկատարվի եւ կատարվում է այն ժամանակ, երբ որ ներկայացվում են կանխատեսումներ։ Երբ որ ասում ենք հիմա հաշվետվությունը ներկայացնելիս կներկայացնենք, որ պետական մարմինը, որ օրինակ աշխատավարձի քաղաքականության պատասխանատունն է, կներկայացնի, ենթադրում եմ, թե ինչ ա տեղի ունեցել աշխատուժի շուկայում 2020 թվականին։ Դուք հիմա ինձ ասում եք, ինչու է հենց միջին աշխատավարձը աճել եւ արդյոք այդքան պարզունակ արժի ներկայացնել, որ այդ միջին աշխատավարձը չի նշանակում յուրաքանչյուր քաղաքացու վրա տարածվել է հենց նույն չափով։ Միջդեռ հարցի սկզբում ձևակերպումը հենց այնպիսին էր, որ քաղաքացին ինքը տեսնում է, որ իր աշխատավարձը նվազել է, մենք էստեղ ասում ենք միջին աշխատավարձը աճել է։ Այո, մեր խնդիրը ձեր հետ միասին հենց նա է, որպեսզի մենք կարողանանք ձևակերպել այնպես, որպեսզի այդ քաղաքացու համար էլ պարզ լինի, որ խոսքը չի վերաբերում առանձին վերցրած որևէ անձի մասին, խոսքը վերաբերում է միջինացված ցուցանիշի մասին։ Իսկ ինչու է նաև դիտարկումն արեցի, որ եթե մենք խնդիր ենք տեսնում վիճակագրական տվյալների հետ, ապա պետք է անդրադառնանք դրան, որովհետև այլապես ինքը դառնում է ինքնանպատակ մեր այս պահին դրան անդրադառնալը։ Այլ կերպ ասած, յուրաքանչյուր ոլորտի հետ կապված հաշվետվությունը լսելու հնարություն կունենանք, համոզված եմ, եւ ըստ այդմ նաեւ գտնելու այն հարցերի պատասխանները, թե այդ որ միջին աշխատավարձը աճելա դա միայն ֆորմալ զբաղվածության աճով է պայմանավորված, թե նաեւ եղելա օբյեկտիվ միջին աշխատավարձի աճ, որտեղ չնայած տնտեսության կառուցվածքը ամենալավը չի, բայց այդուհանդերձ տնտեսության կառուցվածքում կան նաեւ ուղղություններ, որտեղ փոփոխությունը ունեցել է դրական նշան 2020 թվականին։ Շնորհակալ եմ։ Պարոն Գրիգորյան, համեցեք հարցունեիք։ Պարոն Ջանջուղացյան, կուզենամ մի փոքր խոսակ կատաստրային արժեքի նոր մեթոդաբանության մասին, որովհետև ըստ էության կառուցապատողների մոտ դա որոշակի խնդիր է առաջացրել եւ նրանք միգուցե արդարացիորեն ասում են, որ եթե մենք ուզում ենք օրինակ հին շենքերը քանդենք եւ տեղում նորերը կառուցենք, ապա այդտեղ անշարժ գույքի գների հետ կապված խնդիր կա եւ մեկ մտահոգություն ուղղակի իրենց կողմից փոխանցեմ ձեզ, որ ըստ էության շինարարները բողոքում են թղթաբանական բյուրոկրատիայի գործընթացի մասին։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այդ երկրորդ մասի հետ կապված ենթադրում եմ, որ խոսքը վերաբերում է ընդհանուր կարգավորումներին, որի շրջանակում հնարավոր է դառնում ընդհանրապես կառուցապատումը իրականացնել, եթե չեմ սխալվում, այդտեղ աշխատանքներ են տարվում, պարոն Թունյանն էլ համակարգում է այդ աշխատանքները, որպեսզի առավելագույնս ռացիոնալացնելով փաստաթղթավորումը կառուցապատման գործառույթի, չառաջացնել էական ռիսկեր եւ հավասարակշռված լուծումների հասնել։ Ինչ վերաբերում է կադաստրային արժեքի շուկայականին մոտարկման հետ կապված բարձրաձայնված խնդրին, ապա ենթադրվում է, որ
տրամբանականը, երբ որ հին շենքը քանդվում է, դա ծախս է, երբ որ նոր շենքը կառուցվում է, դա նույնպես ծախս է, եւ այստեղ ենթադրում եմ, որ վերածվում է ուղղակի բիզնես հաշվարկի, թե այդ ծախսերը տվյալ տնտեսավարողի համար համարվում են թույլատրելի կամ ընդունելի, որպեսզի շարունակի տնտեսավարումը, թե ոչ։ Վստահ չեմ, որ լավ պատկերացնում եմ կապը կադաստրային արժեքը շուկայականին մոտարկելու և դրա հետ դրա համատեքստում կառուցապատման գործառույթի։ Եթե մի փոքր ավելի մանրամասնենք, թե խոչընդոտը ինչն է, որտեղ ըստ էության դա վերածվում է տվյալ գույքի սեփականատիրոջ համար հարկային պարտավորության վերջին հաշվով։ Մնացած դեպքերում ինքը իրավունք է ըստ էության տվյալ սեփականատիրոջ համար, որտեղ ունենում է ավելի բարձր արժեքով եւ հայտարված եւ շուկայական եւ կադաստրային, որը շուկայականին մոտարկված է լինում եւ համատարար ավելի մոտ իրականությանը, բարձր արժեքով ակտիվ է ունենում։ Խնդիրը այդ դեպքում ում մոտ է առաջանում եւ ինչու։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, խնդիրը հենց արժեքի մեջ է, որ ավելի մրցակցային լինի, խնդիրը ստեղ է, որովհետեւ ըստ էության օրինակ են անգամ բերում, օրինակ Արաբ Գիրում, ասում են նախկինում 1 քառակուսի մետրով, հա, ասենք $650 է աղա, դոլարով արտահայտված, հիմա $800 է արժեքը դարձը, ու այլևս մի կոմից շինարարը ռիսկի է ունենում տվյալ գույքի իրացման մասով, մյուս կոմից գնորդը մոտիվացիա չի ունենում տվյալ գույքը գնելու նման գնով։ Եվ ես հիշում եմ, որ կառավարության նիստերից վերջերս տեղ ունեցած նիստերից մեկում կառավարությունը որոշում ընդունեց, որ շենք կար, որը որ պետք է քանդվեր, հետագայում շենքում ապրող մարդկանց բնակարան հատկացվեր, այս տրամաբանության մեջ արդյոք որոշակի դժվարություններ չեն առաջանալու, որովհետև շատ գովելի է, երբ որ մենք ունենք հանրապետությունում, թվով չեմ կարող ասեմ, 4 կարգի վթարնայինության տարբեր բազմաթիվ շենքեր, ու գնում ենք այս քայլի, որը որ որոշակի բարդություններ է առաջացնելու։ Նախ հատվածին, որը կապված էր կառավարության կողմից ընդունված որոշման հետ, անդրադառնամ, այդտեղ ըստ էության տնտեսավարողի նախաձեռնություններ, տնտեսավարողը իր սեփական նախաձեռնությամբ գնահատել էր ծրագիրը, և այդ ծրագրի շրջանակում իր համար շահավետ է ճանաչել այդ քանդելը, տարածքը իրացնելը, տեղ նոր շենք կառուցելը, և այդ նոր կառուցված շենքից կամ շենքի բնակիչներին բնակարան հատկացնելը կամ նրանց համարժեք հատուցում տալը։ Սա ըստ էության այդ տնտեսավարողի նախաձեռնություններ, և ինքը շատ տրամաբանված էր, մենք այդտեղ չենք կարծում, թե ավելի լավ կարող ենք հաշվել, քան թե տնտեսավարողը կհաշվեր։ Ինչ վերաբերում է նրան, որ առաջ 650 էր, հիմա 800 է, արդեն լավ չի, որ հաշվարկը գնում է ոչ թե հայկական դրամով, այլ արտարժյութով, բայց ի վերջո շուկան ինչ-որ մի տեղ պետք է կայունանա, որտեղ վերջին հաշվով մենք էլի չենք կարող մենակ մի կողմին նայել հարցի, մյուս կողմում դրա կանգնած է այդ նույն համայնքի բարեկեցության աստիճանը, որտեղ այդ կադաստրային արժեքը ինքնանպատակ չի, որ մոտարկվել է շուկայական արժեքին, դրանից, ինչպես արդեն ասացի, վերջնահերթում փոխվելու է հարկային պարտավորության չափը, ինչը հանգեցնելու է համայնքի բյուջեի եկամուտների աճին, ինչն էլ իր հերթին հանգեցնելու է համայնքի ըստ էության հնարավորության ավելացմանը, որպեսզի օրենքով իրավարադրած պարտավորությունները կարողանա կատարել։ Մենք պետք է հիմա կողմնորոշվենք, այսինքն եթե ուզում ենք, որ շարունակի մնալ 650, բայց դրա դիմաց ներողություն արտահայտությանս մայթ չլինի, որովհետև այդ տարածքն էլ ափսոս պետք է այդ մայթը օգտագործվի, ուրեմն պետք է մտածենք, որ ճիշտ ճանապարհի վրա չենք, մինչդեռ մենք խորապես համոզված ենք, որ ընդհակառակը մենք չպետք է շարունակենք այդպես մտածել, մենք պետք է շարունակենք մտածել, որ պետք է փոխվեն, պետք է փոխել ստանդարտները, կյանքի ստանդարտները, կյանքի որակը, և օրինակ չի կարող այդ նույն Արաբ Գիրում լինել մի հատ փողոց, որը լավ բիզնես տարածքներ ունի, բայց մայթ չունի, չեմ ասում հեծանվի անցուղի չունի, պարզապես մայթ չունի, մարդը ոտքով չի կարող անցնել նույն Արաբ Գիրի փողոցների մի մասի տարածքներով,
Եթե հետաքրքիր է, կարող եմ ասել որ փողոցներով կոնկրետ։ Մենք կարծում ենք, որ դա ճիշտ լուծում չի, եւ հետեւաբար այդ փաստարկը, որ առաջ 650-ը, հիմա 800-ը ռիսկ է եղել, հա՞։ Հետո կասեմ։ Քոչարը։ Բայց ամենակ քոչարը չի։ Հա, խնդրեմ, պարոն Թունյան։ Քաղաքապետարանի ընդհանրապես ոչ միայն Երևանի քաղաքապետարանի շինարարության կառուցապատմանը կապված խնդիրները վերջին շրջանում շատ բուռն քննարկվում են, ու այդ հարցը բոլորս ուշադրության կենտրոնում է։ Ուզում եմ ասել, որ այս վերջերս մի քանի նախագծեր ընդունվեցին, օրինակ նույն ինքնակամ շինությունների օրինականացման հետ կապված, որ թույլ տվեցինք, որ նախկին կադաստրային արժեքները գործեն։ Հիմա այս պահին շրջանառության մեջ է էլ ինքնակամներին վերաբերող օրենքի նախագիծ, և քաղաքապետարանի մեր գործընկերների հետ բոլոր քննարկումների ժամանակ միշտ շեշտվել է, որ ինչ են մարդիկ ինքնակամ շինություններ սարքել, որովհետև օրինական ճանապարհով գնալը ավելի բարդ է եղել, քան ինքնակամ սարքել, հետո օրինականացնել, ու մեր ընդհանուր պայմանավորվածությունը այնպիսին է, որ այդ պրոցեսը պիտի մաքսիմալ հեշտացու և քաղաքացու համար մաքսիմալ այդ ժամանակը կարճ ու հասկանալի լինի, անգամ մեզ խոստացել են, որ շատ կարճ ժամանակ հետո կհրավիրեն Երևանի քաղաքապետարան, և մենք, եթե հետաքրքրող պատգամավորներ կան, կարող են մեզ միանալ, մենք տեղում, որպես քաղաքացի, ով ցանկանում է որևէ շինություն կառուցել, մեզ պետք է ցույց տան քայլ առ քայլ են բոլոր բաները, որը պետք է քաղաքացին կատարի այդ շենքը սարքելու համար, մաքսիմալ թվայնացված, ավտոմատացված ու կարճացված ժամանակատված։ Կադաստրային արժեքների մասով էլ ասեմ, որ ինձ թվում է դժգոհությունը կարա պայմանավորված լինի հողամասերի ձեռքբերման արժեքի հետ, որովհետև եթե նախկինում դրանք իրականությունից շեղված էին, հիմա պարզա, որ մի քիչ ավելի թանկ պիտի վճարեն, բայց պիտի հասկանան, որ ոչ թե թանկ են վճարում, այլ իրական գինն են վճարում, որը գնում է համայնքային բյուջե ու ծառայում է այդ նույն համայնքի նպատակներին, և մեկ էլ կարող է որոշ չափով գնողների կողմից գրավչությունը նվազեցնի, որովհետև եթե կենտրոնում էլիտար շենքում բնակարան է գնում, բնականաբար դրա գույքարկը բարձր է լինելու, բայց դա էլ 6 տարվա ընթացքում ուժի մեջ մտնելու, արդեն դա ոչ թե շինարարի, այլ գնորդի ավելի շատ մտածելիքն է, ու ինքը իմ կարծիքով որոշակիորեն նպաստում է նաև ճիշտ տեղաբաշխմանը, ու կնպաստի, չեմ ասում շատ, որպեսզի կենտրոնից այդ շինարարությունը տեղափոխվի այլ գոտիներ, որտեղ գույքահարկերը ավելի ցածր են լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցերը պարոն Ջանջուղազյանին կարծես թե ավարտվեցին։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես ուզում եմ խոսքը փոխանցել հիմա էկոնոմիկայի նախարարի տեղակալին։ Պարոն Հովանեսյան, ներողություն եմ խնդրում, ուղղակի ստե շտաբ պետք է արդեն մեր հարցեր կան էկոնոմիկայի նախարարին, եթե դեմ չեք։ Բայց նախարար, քանի որ գործուղման է և պարոն Հովանեսյանն այսօր ներկայացնում էկոնոմիկայի, խնդրեմ, հակիր չնարավորինս դուք ներկայացրեք, հետո շուտ անցնենք հարց ու պատասխանեն։ Պարոն փոխնախարար։ Շնորհակալություն։ Երևի թե հիմնական շեշտը դնենք հենց կորոնավիրուսի հակաճգնաժամային միջոցառումների վրա։ Ինչպես տեղեկացված եք, յուրաքանչյուր միջոցառում իր տրամաբանական շղթա ուներ, ուստի հետագայում մենք հնարավորություն կունենանք նաև ուսումնասիրելու, թե մենք մեր նպատակին հասել ենք, թե ոչ։ Ներկայիս դրությամբ, կանխատեսելով ձեր հարցը, շատ բարդ է ասել, թե միջոցառումները իրենց նպատակին հասել են, այսինքն գիտական տեսանկյունից։ Մենք մենակ մի բան կարող ենք ասել, որ համապատասխան միջոցները հասել են տնտեսություն և որոշակի արդյունք ցույց են տվել։ Դրա մասին նաև որոշակի օրեն վկայում են որոշ դրական ցուցանիշները, ինչպես տնտեսական անկման տեսանկյունից, որը այդքան էլ սուր չեր եղել, ինչպես սկզբնական տարվա կանխատեսումներն էին, չնայած նրան, որ օրինակ համավարակի ազդեցությունը շատ ավելի երկար տևեց, քան կանխատեսվում էր այն ժամանակ, երբ որ միջոցառումները նախատեսվում էին։ Այնպես և ընդհանուր տրամաբանական շղթա միջոցառումների համապատասխանում էր միջազգային լավագույն փորձին։ Այսպիսով մեր մոտ առաջին միջոցառումը, օրինակ, հիմնականում ուղղված էր օգտագործելու բանկային համակարգը, թիրախավորելու այն ընկերությունները, որոնք համեմատաբար կայուն են, և իրանց կայունությունը էլ ավելի բարձրացնելու, այսինքն կայունության օջախներ ստեղծելու տնտեսության մեջ։ Երկրորդ միջոցառումը դա գյուղատնտեսական միջոցառումներ, էլի մեր մոտ գյուղատնտեսական ոլորտում խնդիրը նրա մեջ է, որ եթե գործողությունները կանգ են առնում նույնիսկ մեկ ամսով, ապա դա կարող է շատ երկարաժամկետ էֆեկտներ ունենալ։ Ուստի ստեղ նպատակ այն էր, որ որևէ պարագայում Հայաստանի պարանային անվտանգությունը և գյուղատնտեսական ոլորտը վտանգված չլինի։
Այս միջոցառման նպատակը դա էր, եւ գյուղատնտեսական ոլորտը, ինչպես տեսանք, ինքը շարունակեց աշխատել եւ առանձնապես շատ խնդիրներ չունեցավ, նույնիսկ գլոբալ մակարդակում կանխատեսում էին գյուղատնտեսական շղթաների վատթարացում եւ վնասում, որը իհարկե տեղի ունեցել, բայց ոչ այն ծավալով, որը ակնկալվում էր, այսինքն միջազգային առժշտանները շարունակում են աշխատել հատկապես գյուղատնտեսական ոլորտում։ Երրորդ միջոցառումը մեր մոտ հենց ՓՄԶ-ի աջակցությամբ ուված միջոցառում էր, այսինքն պարզ էր, որ առաջին միջոցառման շրջանակներում ենթադրվում էր, որ կլինեն կազմակերպություններ, որոնք փոքր են, սակայն ինստիտուցիոնալ հիշողություն ունեն, բարեխիղճ են աշխատում տնտեսությունում եւ իրենք աջակցության կարիք կունենան։ Չնայած այն համանգամանքի, որ փոքր լինելով հանդերտ, իրենք չեն ունենա երաշխիքի կամ գրավի կարողություն եւ բանկերի համար այդքան էլ հետաքրքիր չեն լինի։ Երրորդ միջոցառումը ուղղված էր հենց այդ կազմակերպությունների թիրախավորմանը, որտեղ մենք որ միշտ ասում ենք ինստիտուցիոնալ կարողությունների եւ հիշողությունների վնասի բացառում էր պետք իրականացնել այս ամբողջ համավարակի միջոցառումների շրջանակներում, մենք միշտ մտածում ենք, որ դա կամ խոսքը գնում է պետության կամ խոշոր կազմակերպությունների մասին, սակայն բավականին շատ գիտելիք եւ կարողություններ կենտրոնացած են նաեւ փոքր միջին ձեռնարկություններում։ Երրորդ միջոցառման նպատակը այն էր, որ այս կազմակերպությունները հնարավորություն ունենան շարունակելու գործելու։ Սոցիալական միջոցառումների մասին ես երևի չանրադառնամ, որովհետեւ դա այլ հարց է եւ նախարարության գիտելիքային համակարգից դուրս է։ Մեր նաև նպատակը հետևյալն էր. աջակցել այն կազմակերպություններին, որոնք չնայած ռիսկերի պահպանում են իրենց աշխատատեղերը, այսինքն դա այդ միանվագ վճարների մասին է խոսքը գնում, յուրաքանչյուր 5-րդ աշխատողի աշխատավարձի փոխհատուցումների մասին էր խոսքը գնում, որոշակիորեն կարելի է նաև ասել, որ սոցիալական որոշ միջոցառումներ ուղղված էին օրինակ աշխատանքը կորցրած անձանց օգնությանը, չնայած իմ գործընկերները նաև նշեցին, որ ԱՄՆ-ն օրինակ $1,200 միանվագ վճար է տալիս բոլոր իր բաներին, բայց Հայաստանի Հանրապետությունում, եթե մեր հնային հարաբերակցությունը հաշվենք ԱՄՆ-ի հարաբերակցությունը, կստացվեր, որ մենք պետք է $80 ենթադրենք ամեն մարդուն տայինք, որ համանման ազդեցության բան լիներ, ուստի մենք ուրիշ ճանապարհով գնացինք, այսինքն մեր համ պարտքային գործիքներ գրավելու հնարավորությունը, համ տնտեսության կառուցվածքը, համ նաև այն փաստը, թե ինչն էր նպատակը միջոցառումների, բերեցին ավելի շատ նրան, որ ավելի թիրախավորված միջոցառումները եղան, այսինքն մենք օգնեցինք այն կազմակերպություններին, որոնք կայուն են համեմատաբար, այսինքն լրացուցիչ իրանց կայունացրեցինք, օգնեցինք գյուղատնտեսներին, օգնեցինք այն փոքր միջին ձեռնարկություններին, օգնեցինք այն կազմակերպություններին, որոնք լրացուցիչ ռիսկի են գնում եւ աշխատողներին պահպանում են, ինչպես նաեւ որոշակի աջակցություն տրամադրվեց օրինակ թիրախային туриզմի ոլորտին, եւ ներկայիս դրությամբ արդեն մի շարք միջոցառումներ են գործում, օրինակ զրոյիս բիզնես, որը երկու նպատակ ունի. Մեկ, ակնհայտա, որ չնայած բոլոր գործողությունների բավականին շատ մարդ իրենց եկամուտների աղբյուրները կորցրել են, առնվազն նրա պատճառով, որ երկրների միջև տեղափոխման հնարավորությունը սահմանափակված է, իսկ ինչպես գիտենք, Հայաստանի Հանրապետությունում բավականին շատ մարդ կախված է այդ հնարավորությունից։ Ուստի օրինակ այս հենց զրոյիս բիզնես ստեղծելու ծրագիրը ուղղված է նրան, որ ալտերնատիվ եկամտի աղբյուրներ ստեղծի անձանց համար, ուստի ինքը կարելի է իրան կոչել ինչպես հակաճգնաժամային, այսինքն ճգնաժամի հետևանքների մեղման, այնպես նաև վերականգնողական, որովհետև ստեղ հնարավոր է այս ծրագրի արդյունքում ստեղծվեն նոր գաղափարներ, որոնք հնարավոր է երկարաժամկետ աճի էին ինչ որ պահի սկսեն բերել։ Ընդհանուր առմամբ զբոսաշրջության ոլորտն է փոքր ծրագիր իրականացրել, որովհետև մենք գիտենք, որ զբոսաշրջության ոլորտում բավականին շատ ընկերություններ կային, որոնք իրենց գույքային միավորները գրավիտակ էին դրել, եւ քանի որ այդ ոլորտը 1 տարվա ընթացքում առնվազն չի վերականգնվում, մենք դա գիտենք, համապատասխան քայլ տեղի ունեցավ, որ իրենք այդ գույքային միավորները, որոնց հիմնական իրենց եկամուտ ձևավորելու աղբյուրնա, չկորցնեն, կարողանան դիմանան մինչև տուրիստական սեզոնի վերականգնումը։ Ընդհանուր առմամբ իրավիճակը հետևյալն է, որ տնտեսական շոկերը անցած տարի բավականին շատ էին, ու իրենք տարբեր անկյուններից էին գալիս, սկսած հենց կորոնավիրուսից, հետո կորոնավիրուսի ազդեցությունը գլոբալ առժշտանների վրա, Հայաստանը բաց տնտեսություն, այդ բաց տնտեսությունը նշանակում է, որ ցանկացած հարված ընդհանուր առժշտաներին, հատկապես մեր տարածաշրջանում շատ զգա ուժեղ անդրադառնում հենց մեր տնտեսության վրա, ու պատերազմի արդյունքները իր հերթին նաև վերեցին իրավիճակի վատթարացմանը, սակայն կրկին վատագույն կանխատեսումները չեն արդարացել։ Հիմա դա նրանից է, որ վատագույն կանխատեսումները ուղղակի սխալ էին, թե դա նրանից է, որ միջոցառումները շատ արդյունավետ էին եւ վերեցին, դա մի քիչ բարդ է ասել, որովհետեւ մի քիչ արդեն քաղաքական թեմա ենք վերածում։ Մեր կարծիքը հետեւյալն է, ու ինչպես օրինակ նաեւ նշվելա
ճգնաժամային հակազդեցության ծրագրում, մենք արդեն իսկ մեկնարկում ենք այս միջոցառումների համապարփակ ուսումնասիրությունը, որի արդյունքում արդեն պարզ կդառնա, որ միջոցառումները արդյունք տվեցին, որոնք չբերեցին, եւ հետագայի համար այսպիսի իրավիճակներին առնչվելով կառավարությունները հետագա կարողանան հասկանան, ինչը պետք է, ինչը կարելի է անել, ինչը չի կարելի անել կամ ինչը պետք է փոխել, որ ավելի լավ արդյունք այն տա։ Ընդհանուրաբար ես քան ավելի շատ ֆինանսական հատվածի վրա կենտրոնանամ, հաշվի առնելով նաև հանձնաժողովի ուղղվածությունը, հարցերին պատրաստ եմ պատասխանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, արգելի գործընկերներ, հարցերի փուլ, պարոն Մանուկյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Ավանեսյան, 3 վիճակագրական կոմիտեն հրապարակեց 2020 թվականի հունվար-դեկտեմբերի օտարերկրյա ներդրումների վերաբերյալ վիճակագրությունը։ Հասկանալի է, որ կովիդով պայմանավորված ողջ աշխարհում ներդրումների մասով գրավցունը կամ ներդրումներ ներգրավել է նվազել է, բայց ես նայում եմ թվերը, մոտավորապես 137 միլիոն դոլարով նվազել է, հիմա սա համադրելի է արդյոք մեր նման զարգացող երկրների հետ, արել եք նման վարժություն թե ոչ, և առաջի եռամսյակն էլ կարծես թե համենայն դեպս օպերատիվ տվյալների առումով ամփոփված է, եթե ձեր մոտ կա գնահատական 2020 թվականի հետ համատած առաջին երամսյակում ներդրումները ինչ դինամիկա են արձանագրում, սա էլ կարծում եմ կարևոր է, որ հնչեցնեք, որովհետև այս առումով չափազանց կարևոր է, որ մենք հիմա օրենսդրական քայլեր ենք ձեռնարկել բավականաչափ, որոնք որ ներդրումները ներգրավմանը միտված լինեն, հիմա տեսնենք կա որոշակի ազդակեց մասով, թե ոչ։ Շնորհակալություն։ Համեցեք, պարոն Խոսնակ։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ճիշտ որ ասեմ, ուսումնասիրել ենք մենակ տարածաշրջանի երկրները, ու մենք բացահայտել ենք այն տենդենսը, որ այն ՕՈՒՆ-ը, օրինակ, մեր հարևան երկրներում, որ տեղի ունենում, ավելի շատ ոնց որ թե քաղաքական և տնտեսական ենթատեքստ ունեցող է։ Այսինքն, եթե աղբյուրները նայեք, որ երկիրն է հիմնականում ներդրումներ անում, որ երկրներից են այդ ներդրումները գնում դեպի, օրինակ, Վրաստան և Ադրբեջան, այո, այսինքն տարածաշրջանի հետ է մեզ պետք համեմատվել, օրինակ Բալտիկան մի քիչ ուրիշ է, որտեղ ինքը ԵՄ-ի մեջ է ինտեգրված, Ռուսաստանը մի քիչ ուրիշ է, որտեղ էլ ինքը ավելի շատ ռեսուրսային է, այսինքն որ մենք տարածաշրջանի հետ հենց մեր շատ նման իրավիճակում գտնվող երկրներին ենք համեմատվում, չի ստացվում համատական բերել, որովհետև այդ երկրներում ներդրումները մի քիչ լրիվ ուրիշ ենթատեքստ ունեն։ Ուստի ես պահին դեռևս չենք կարողանում ասել, թե ինչա կատարվել։ Սակայն այո, իրավիճակը, եթե միջին, ընդհանուր միջին երկրներով ենք նայում, Հայաստանը մի քիչ միջինից մի քիչ ավելի վատ է հենց ՕՈՒՆ տեսանկյունից։ Սա մի քանի պատճառ կարող է ունենալ, կարող է մեր ուղղակի ցիկլին այս պահին չենք բանարել, այսինքն մենք համընկել ա մեր ասենց ասենք ներդրումների դուրսբերման ցիկլը նրա հետ, թե ինչ հատեղ է ունենում ընդհանուր գլոբալ տարածաշրջանում, բայց ճիշտը որ ասեմ, ներկայիս դրությամբ ԱՆԿՏԱԴ-ը 2019 թվականից սկսած փաստում այն մասին, որ դեպի զարգացող երկրներ հատկապես օտարերկրյա ուղղակի ներդրումները անկման մեջ են, այսինքն գրինֆիլդ գործակների քանակն անգնում, այդ գործարքների ծավալներն անգնում, այսինքն օտարերկրյա ներդրումները կամաց-կամաց սկսում են գնալ դեպի ավելի զարգացած երկրներ։ Հնարավոր է 2000-ից պանդեմիայի արդյունքում հակառակ պրոցեսը սկսվի, հատկապես առողջապահության ոլորտում, հատկապես դեղագործության ոլորտում, այսինքն ապակենտրոնացման պրոցես սկսվի, որտեղ այս պանդեմիան ցույց տվեց, որ կենտրոնացումը դեպի մի քանի երկրներ, հատկապես այդ ոլորտում ունների, բերել է կառուցվածքային խնդիրների այդ բոլոր ընկերությունների համար, ու մեր տեղեկատվություններով նախնական մենք գիտենք, որ բավականին շատ հիմա այդ ոլորտի ներդրողները ման են գալիս դիվերսիֆիկացման հնարավորություններ։ Հիմա եթե մենք կարողանանք դիրքավորվենք դեպի այդ հենց ներդրողներին, հնարավոր է, որ օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքը, հատկապես դեպի օրինակ տեղագործության ոլորտ, ավելանա։ Եթե խոսանք այն մասին, երկրորդ հարցը բանի մասին էր, թե առաջի եռամսյակում ինչ, առաջի եռամսյակում մենք առնվազն երկու հատ այնպես համեմատաբար դրական բան ենք տեսնում, իհարկե բարդ է ասել ՕՈՒՆ-ի տեսանկյունից դա ինչա նշանակում, բայց շինարարության ծավալները մասնավորապես հենց արդյունաբերական շինարարության ծավալները սկսել են աճել, այսինքն մենք 1% շինարարական ծավալների աճ ունենք, բանին, իհարկե դա իմ հիշելով դա փետրվարի բանն է, բայց շինարարության ծավալները սկսել են կամաց-կամաց վերականգնվել, դա առաջանցիկ ցուցանիշ է, իհարկե դա կարող ընդհանրապես կապ չունենա օտարերկրյա ուղղակի ներդրումների հետ, սակայն այդ ծավալի 35%-ը դա էներգետիկ համակարգում է արվում, որը բավականին մեծ կշիռախաղում մեր մոտ հենց ՕՈՒՆ-ի ներգրավման տեսանկյունից, այսինքն ՕՈՒՆ-ի պաշարը հենց էներգետիկ համակարգերում մեր մոտ համեմատաբար մեծ է,
մոտավորապես 21% մեր օունի պաշարի հենց էներգետիկ համակարգերում է։ Ուստի այդ համակարգը, որ սկսում է շինարարություն իրականացնել, կարելի է ենթադրել, որ նաև դա օունի հաշվին է իրականացվում։ Սակայն դա ընդհանրապես ենթադրություն է, պետք է սպասենք արդեն պաշտոնական վիճակագրությանը։ Ինչ քայլեր է պետք անել, ակնհայտ է, որ մեր տնտեսությունում, ընդհանրապես տարածաշրջանային տնտեսությունում ռիսկերը աճել են։ Այսինքն կա ռիսկ պրեմիումի աճ, որը տեղի ունեցել արդենիսկ ամռանը, այսինքն այլ հավասար պայմաններում մեր մոտ հենց Նյու Յորքի համալսարանի պրոֆեսոր Աստված Դամոդորանի հաշվարկներով մեր ռիսկ պրեմիումը 10-52% վրա է, դա իրականացվել է հունիս-հուլիս ամիսների համար։ Այսինքն տարվա կեսին մեր մոտ համատած Ամերիկայի հետ այդքան լրացուցիչ ռիսկ պրեմիում կա հիմա։ Հարցերից մեկը այն է, թե ընդ որում Վրաստանում էլ մոտավորապես 15 է, այսինքն 0.2%-ի տարբերություններ, 0.02%-ի տարբերություններ կան երկրների միջև մեր հիմնական երեք։ Հիմա ինչա պետք անել ստեղ։ Մեզ պետք է հասկանալ այդ ռիսկ պրեմիումը որտեղից է գալիս, ու ինքը բաղկացած է երկու մասից իրականում։ Մաս 1-ը դա երկարաժամկետ ռիսկերն է։ Այսինքն երկարաժամկետ ռիսկերը դա հենց մեր ենթակառուցվածքներն է, կրթական համակարգն է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն դա ուղղելու համար պետք է բավականին երկար աշխատանք։ Սակայն մենք նաև պարոն Թունյանի նախաձեռնությունը ու նաև մեր ներկայացրությամբ մշակող նախաձեռնությունը ուղղված է լինելու նրան, որ կառավարությունը պետք է փորձի այդ ռիսկերը որոշակի օրեն նվաստել, իսկ հնարավորության դեպքում նաև մեր դեպի մեզ քաշել, սակայն ոչ բոլոր ներդրումների դեպքում, այն ներդրումների դեպքում, որոնք գիտելիք են ստեղծում։ Դա մենք առաջարկելու ենք քննարկել, համապատասխան նախագիծը ձեզ ենք ներկայացնելու, համապարփակ քննարկման արդյունքում արդեն լուծումները պետքա որ սկսեն ի հայտ գալ։ Չգիտեմ, հարցին ես երևի շատ երկար պատասխանեցի, բայց ամենից պարոն Մանուկյան, հարգելի գործընկերներ, ես ներողություն եմ խնդրում ելնելով ժամանակի սխությունից, քանի որ եւ նաեւ մեր գործընկերները շտապում են բոլորը, հնարավորինս հակիր ձևակերպենք հարցերը եւ պատասխանները, որպես կարող ենք ասել։ Շնորհակալ եմ, տոնցել եթե կա թվային գնահատական, որտեղ այն որ շինարարությունը 11 օրինակ կարող է պայմանավորված լինի ռենկոյով, օրինակ ռենկոն, որը որ շահագործում է եւ շինարարության վրա որոշակի ազդում։ Այն մեթոդաբանության հետ կապված country risk-ի շատ սկեպտիկ եմ, որտեղ իմ կարծիքով մեթոդաբանության խնդիր կա, անկախ նրանից ով արե, որտեղ կենտրոնական բանկի հաշվարկները 2%-ի շրջանակներում է, 2.2 country risk, եթե դուք բացեք տարեկան գնահատականները, այնտեղ կա, այսինքն մեթոդաբանական իմ կարծիքով մոտեցումների խնդիր կա, տարբերություններ, բայց ավելի կոնկրետ, հիմա Եվրամիության հետ կապված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը ուժի մեջ մտավ։ Հիմա մենք ունենք օրակարգ, ինչ ենք առաջարկում ներդրողների տեսանկյունից, որպիսի երկու արդեն նոր խաղի կանոններով կարողանանք որոշակի այս հնարավորությունը պատուանը օգտագործենք։ Համեցեք։ Լսեք, երբ ասում եք մենք ինչ ենք առաջարկում, առաջարկելա, մի քիչ ուզեմ հասկանամ, այսինքն պետության տեսանկյունից դուք արտոնությունների մասին եք խոսում, խոսում եք ինֆորմացիայի ներկայացման տեսանկյունից համապարշաշ ներդրողներին, խոսում եք, չգիտեմ, հողային տրամադրում ենթակառուցված տեխնոլոգիաների ներգրավման տեսանկյունից։ Ահա, այստեղ դրա պատճառով մի քանի հատ ման կա ստեղ, որ մենք պետքա նայենք։ Մեկ, մենք պետք է հասկանանք տեխնոլոգիական ընկերությունը, որ գալիս է Հայաստան, ամեն դեպքում ինչ որ լրացուցիչ ռիսկ ինքը իր վրա վերցնում է։ Հիմնական հարցը հետևյալի մեջ է։ Մենք պետք ռիսկը երկու մասից է բաղկացած։ Մեկը դա ենթակառուցվածքն է, այսինքն այն ենթակառուցվածքները, որոնք մենք ունենք, հիմնականում մի քիչ ավելի վատն են, քան օրինակ ԵՄ միջին վիճակագրական երկրում վերցրած երկրները, հատկապես իրենց արդյունաբերական գոտիների հետ համատած։ Ուստի ստեղ երկու մոտեցում կա, մեկը արդյունաբերական գոտիների հիմնումն է, որտեղ այսպես կոչվել center of excellence-ները կլինեն, որտեղ այդ ամբողջ ենթակառուցվածքը համապատասխան ձևով ներկայացված կլինի, ու ընկերության համար տարբերություն չպետք կլինի, օրինակ ինքը Շվեյցարիայից է գալի Հայաստան, թե հիմա հենց մնում է Շվեյցարիայում եւ արտադրությունը կառուցում է, այսինքն այդ ֆակտորը ենթակառուցվածքի պետք է մեջտեղից հանել։ Դրան են կոչված լինելու արդյունաբերական գոտիները եւ լոգիստիկ գոտիները, որոնք նախարարությունը ներկայացրությամբ փոշանում։ Երկրորդ մասը դա կոնկրետ ընկերություններին last mile infrastructure-ի տրամադրումն է, երրորդ մասը դա risk absorption-ն է, որը կայանում անդրանում, որ economic complexity-ի հիման վրա մենք պետք է փորձենք ռիսկի կլանման գործիքներ օգտագործել այդ ընկերությունների համար։ Մեխանիզմը արդեն ներկայացրությամբ նախնական քննարկվել է մի քանի միջազգային համալսարանների հետ, ընդհանուր առմամբ մենք դրական ֆիդբեք ունենք, այն պահին, որ դա արդեն ամբողջությամբ կվերջնականանա եւ արդեն տեխնիկական դետալները մնան քննարկելու, մենք դա կբերենք, որ ամբողջական արդեն ձեր հետ միասին դա քննարկենք։ Էլի, մի քիչ չհամաձայնվում եմ իհարկե ռիսկի գնահատման վերաբերյալ, դա երևի է մի քիչ մեծ լաբանություններից է, որը մի քանի երկիր մենք գիտենք, որ ակնհայտ օգտագործում է, օրինակ Լիտվան դա օգտագործում է, Բալտիկան հիմնականում հենց այդ մեթոդաբանությունն է օգտագործում, որին մենք
կարողում ենք անում իրենց risk premium-ի գնահատման համար։ Նշեմ երկու մաս նաև, ինքը equity risk premium-նա, այսինքն ինքը equity risk premium plus country risk premium-նա գնահատում, country risk premium-ը 5%-ի վրա է գնահատված, equity risk premium-ը լրացի 5%-ա իր հետ բերում Հայաստանի ու ընդհանրապես տարածաշրջանի դեպքում։ Բայց մեթոդաբանությունը մենք առանձին կարանք զրետ քննարկենք, իսկ Չէ, պետական պարտատոմսի մասին չի խոսքը գնում։ Կա պետական պարտատոմս, կա ընդհանուր ոլորտային մասնավոր լրացուցիչ ռիսկ, կա միատը էքուիթի ռիսկ, այսինքն այդ իրենքի համարագում առնա, երբ ընկերությունը ուն է անում, հիմնականում ինքը էքուիթի բավականին մեծ դեր ունենում իր, ասենք, ներդրման մեջ։ Դրա պատճառով equity risk premium-ին ապերք նայել ու total risk premium-ին ապերք նայել։ Եթե դուք մենակ բոնդերին նայեք, ապա այո, այդքան բարձր չի, բայց այս բոնդերը չեն, այս սուվերեն մասը մեջից դուրս է եկել, դրա պատճառով ավելի բարձր է։ Շնորհակալություն, պարոն Թունյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Ավանեսյան, ճիշտ որոշումներ ընդունելու համար կառավարության վերլուծական ունակությունները շատ առանցքային նշանակություն ունեն։ Ու այդ առումով շատ կարևոր է վերլուծական կենտրոնը, որը որ էկոնոմիկայի նախարարության կազմում պիտի հիմնադրվեր։ Անցած տարվանից մենք դրա մասին խոսում ենք, դեռ նախանցած տարվանից, անցած տարի ոնց որ ավելի հստակեցրեց, որ գրեթե մեկնարկի վրա է, անգամ տնօրենի ու աշխատակազմի հետ կապված հարցերն են քննարկվում։ Ուզում եմ հասկանամ, հիմա դա ինչ փուլում է, այդ վերլուծական կենտրոնը վերջը բացվեց, չբացվեց, եթե չբացվեց, երբ է բացվելու, ու այն ուսումնասիրությունների շրջանակը ու խորությունը, որով ինքը զբաղվելու է, մոտավորապես կներկայացնեք, որ խնդրում։ Համեցեք, շնորհակալություն հարցի համար, պարոն Թունյան, որոշակի խնդիրներ առաջացան, սակայն նախարարի համար դա ամենամեծ առաջնահերթություններից մեկն է, որ այդ վերլուծական կենտրոնը ընդհանրապես նախարարության բոլոր քաղաքականությունները լինեն թվային հիմքի վրա։ Ուստի ես ակնկալում եմ, որ մոտակա ժամանակներում մենք կունենանք բավականին ուժեղ կառույց, որը խորքային վերլուծություններ տնտեսական տարբեր թեմաներով ու հատված տարբեր տնտեսական, ասենք, ոլորտների վերաբերյալ կարողանա իրականացնել ու կարողանա բարելավել ամբողջ, ենթադրում ենք, ամբողջ կառավարության նաև քաղաքականությունների մշակման որակը։ Մի քիչ երփադալնելու շատ այս ներկայիս դրությամբ կվարթանամ հստակ հարցին պատասխանել, որտեղ գործընթացներ են ընթանում մի շարք, սկսած իր իրավական ձևաչափից, վերջացրած իր ֆունկցիոնալ բաշխվածքով, թե ինքը կոնկրետ ավելի ինչ է անելու եւ ինչ գործիքակազմ օգտագործելու, բայց հենց այդ պրոցեսը վերջանա, բավականին արագ մենք կունենանք գործուն հիմնարկ։ Արձագանք պոնտ։ Պարոն Ավանեսյան, ես ինքս գիտեմ կոնկրետ ձեր շահագրգռվածությունը դրական իմաստով այդ կառույցի հնարավորինս արագ գործարկման հարցով։ Ես գիտեմ պատգամավորների, այդու նաև իմ հետաքրքրության աստիճանը, որ մի քանի անգամ այդ հարցով մենք ինքներս ենք այդ առաջ քաշել, որ ու գոչ ենք արել, որ ինչքան հնարավոր է արագացվի։ Իհարկե, ինչքանը որ հնարավոր է, որ ասում եք, որոշ խնդիրներ եղան, գոնե ընդհանուր գծերով ասեք, դրանք ինչ խնդիրներ էին, ֆինանսավորման հետ կապված խնդիրներ էին, տեխնիկական բնույթի խնդիրներ էին, մոտեցումների տարբերության խնդիրներ էին, որ գոնե մոտավորապես հասկանանք այդ լուծումները որտեղ փնտրենք ու մենք այդտեղ այդ լուծումները գտնելու հարցում ինչով կարող ենք ձեզ աջակցել։ Ամենախորքային հարցը, որը միշտ բարձրացվում է, դա ֆինանսավորման խնդիրն է, այսինքն այդ ֆինանսավորումը պետք է լինի բավարար տնտեսության բազմաթիվ ճյուղերի վերաբերյալ պատասխան ստանալու համար։ Այսինքն մենք ստանում ենք այն, ինչի համար մենք վճարում ենք։ Եթե մենք վճարելու ենք քիչ վերլուծությունների համար, ապա կստանանք անպատասխան որակ ու մեր քաղաքականությունները կլինեն ավելի քիչ էֆեկտիվ։ Խոսում ենք միլիարդավոր դրամների մասին, խոսում ենք երկրի ոչ տնտեսական քաղաքականության մասին, իմ կարծիքը միշտ նույնն է եղել, որ անընդունելի է այն ֆինանսավորման մակարդակը, որը ներկայիս դրությամբ կենտրոնը ունի, ուղղակի անընդունելի։ Պետք է զգալիորեն շատ ավելի շատ լինի, ես նաև ֆինանսական գնահատականները ներկայացրել եմ, թե ինչքան դա պետք է լինի, դա արդեն առանձին քննարկման թեմա է, թե կախված է լինելու ընդհանրապես նրանից, թե ինչ հարցադրումներ ենք տալի։ Տալիս ենք բարձ հարցադրում, առանձնապես շատ ֆինանսավորում պետք չի։ Տալիս ենք ավելի բարդ հարցադրում, յուրաքանչյուր ուսումնասիրություն ունի երկու մաս, ինչքան ժամանակ է պետք իրավարա ծախսել, ինչ մակարդակի էքսպերտ ենք ուզում, որ այդ ուսումնասիրությունը իրականացվի։ Օրինակ, եթե մենք ասում ենք վերին լարսի ուսումնասիրություն եւ վերին լարսի ինչ ազդեցություն ունենում, օրինակ վերածենք իրան մաքսատուրքային ազդեցության մեր
արտահանման եւ ներմուծման վրա, ու եթե մենք ուզում ենք որ դա անի օրնակ համալսարանի ուսանողը, ապա հա բավականին էժան է։ Եթե մենք ուզում ենք անի բավականին լուրջ էքսպերտ, որի հիմա որի կա ուսումնասիրության վրա մենք հետագայում շատ հստակ քայլեր կանենք եւ նույնիսկ ծախսային քաղաքականություն կվարենք, ապա դա առնվազն էժան բան չի կարող լինել, իմ գնահատականներով, օրինակ մի հատ տենց ուսումնասիրությունը կարա 30-ից մինչև 50 միլիոն դրամ արժենա, եթե տենց բան ենք ուզում, թեթև ինչ-որ ուսանողական ուսումնասիրություն ենք ուզում, շատ ավելի էժան։ Խոսքը գնում է ոչ թե նրա մասին, որ desk research-ա, այսինքն դա մարտանստումը առկա տեղեկատվությունն է հավաքագրում, այլ ներառումա նաև տեղեկատվության հավաքագրում, համապատասխան միսիաներ, դա ժամերով հաշված է։ Հարցը ընդհանրապես նրա մեջ է, ոնց ենք երկրորդ հարցը, որ պետք է չգրտվի, ոնց է հարցը կառուցվում եւ ոնց է այն ներկայացվում այդ կառույցին, այսինքն ով է այդ հարցը ներկայացնում, երբ է հարցը համարվում ներկայացրած, երբ է համարվում, որ հարցին պատասխանվել է, երբ ենք համարում, որ ոնց է բյուջեն ձևավորվում, այսինքն տարեկան հարցերի քանակը, երբ ենք այն կետը գծում, որ ասում այս տարի վերլուծական կենտրոնը այսքան հարցերին պետք է պատասխանի, բայց դուք դրա մասին տեղեկացված եք, պարոն Թունյան, ուստի երևի ես քննարկումը չգիտեմ, ես ինչքան ես այս ներկայացությամբ նաև իմ անձնական կարծիքն եմ ասում նրա վերաբերել, թե ինչ պետք է այդ կառույցը լինի։ Շնորհակալություն, պարոն Ավանեսյան, ես մի քանի հարց ունեմ, կխնդրեմ նաև հակերճ անդրադառնալ դրանց։ Տեսեք, COVID-ով պայմանավորված հակաճգնաժամային այդ միջոցառումների թիվ 1 պատասխանատուն ըստ էության հիմնականում էկոնոմիկայի նախարարությունն էր, որը դիզայն էր անում այդ բոլոր միջոցառումները, եւ չափազանց կարեւոր էր, որպեսզի իրոք դրանք արդյունավետորեն արվեր, տեղ հասներ, եւ երկրորդը դա լիներ արդյունավետ ճգնաժամի հաղթահարման տեսանկյունից, տվյալ սուբյեկտներին, որ աջակցում ենք։ Տեսեք, տնտեսական բնույթի միջոցառումները դրանք շուրջ 13-ն էին, 25-ից, ճիշտ է, 12-ը սոցիալական աջակցության, 13-ը տնտեսական։ Շատ կարևոր է միշտ գնահատել կարիքը նախ եւ առաջ, այն շրջանակը, որոնք դրանց կարիք ունեն, եւ հետո այդ միջոցառումներով ուղղել դրանց աջակցությանը եւ գնահատել այդուհանդերձ քանիսը դիմեցին, քանիսը կարիք ունեցան եւ քանիսին հասանելի դարձավ դա։ Իսկ որ հասանելի չդարձավ, ինչու, ինչ պատճառով դա չդարձավ։ Տեխնիկական խնդիրեր, կազմակերպչականեր, չափանիշների դիզայնը եւ այլն։ Այս առումով հարցս հետեւյալն է։ Մասնավորապես գյուղատնտեսության ոլորտ, երկրորդ միջոցառումը, գյուղ ոլորտի վարկերինը։ Տեսեք, օգտվել են ըստ էության 35,151 սուբյեկտ, ընդհանուր առմամբ 69.3 միլիարդ դրամի չափով։ Որքան է եղել պահանջարկը, շատ լավ կլներ ձևաչափը լիներ այնպիսին, թե թիրախային խումբը որքան էին կազմում, այսինքն շրջանակը քանակական նույն ձևի, քանիսներ դիմել այդ վարկերի համար և քանիսն է բավարարվել, այդ վերլուծությունը ինքը շատ օգտակար կլներ արդյունավետության գնահատման համար։ Այդ մասով կխնդրեմ անդրադառնաք։ Մյուսը, գյուղատնտեսության վերաբերալ վիճակագրությունը, որ էստեղ բերվում է, կրկին կարծում եմ, որ էստեղ պարզաբանման կարիք կա։ Տեսեք, 20 թվականին 19 նկատմամբ գրել եք, որ գյուղատնտեսության համախառն արտադրանքի աճը կազմել է 1.4%։ Միևնույն ժամանակ վիճակագրական կոմիտեի կողմից հրապարակված վերջին նախնական տվյալներով անցած տարվա ընթացքում գյուղատնտեսության մեջ ունեցել ենք 4% անկում։ Խնդրում եմ այդ պարզաբանումը մի հատ տակ, ինչպիսի էս ինչ տարբերությունն է եւ ինչով է պայմանավորված։ Միգուցե տարբեր թվեր են կամ տարբեր մեկնաբանություններ ունեն, թեև կարծում եմ նույն թվի մասին է խոսքը։ Այս պարզաբանումը, եթե հնարավոր է տակ։ Մյուսը, տեսեք, COVID-ով պայմանավորված շատ լայն հնչեղություն ունեցող հարցերից մեկ այն էր, ինքնամեկուսացվող մարդկանց, նրանց տարբեր կեցուավայրերով էր ապահովում պետությունը եւ դրանց ընտրություն, ինչպես նաեւ սննդի մատակարարներին։ Եվ որքանով տեղյակ եմ, դա էկոնոմիկայի նախարարությունն էր իրականացնում, թե կեցության վայրերի ընտրության մասով հյուրանոցների հանրության մոտ հարցեր էր առաջանում, ինչու ենք այս թանկ հյուրանոցում տեղավորում օրինակ մարդկանց, այլ ոչ թե ավելի մաչելի պետության համար ծախսատար տարբերակներ ընտրվում։ Խնդրում եմ այդ մասով սպարիշ պարզաբանում տակ, թե սննդի մատակարարների, թե կեցության, այդ մեկուսացված անձանց կեցության վայրերի ընտրությունը ինչպիսի սկզբունքով էր արվում, նախ գնումները 1 աղբյուրով ենթադրում արվում էր,
Համեմատական կատարվում էր գնային թե ոչ, ինչ սկզբունքով էր որոշվում գին այդ ծառայությունների մատուցմամբ, այդ թվում սննդի մատակարարների մասով, որտեղ բավականին դժգոհություն եւ բողոքներ կար այդ ժամանակահատվածում, որ տարբեր հանրային սննդի օբյեկտներ նաեւ բողոքում էին, ասում են, ինչու մեզ էլ այդ հնարավորությունը չի տրվում, եթե մենք մոտ ենք դրա նույն ծաղկաձորում գործող սննդի մատակարարների եւ սննդի հանրային սննդի օբյեկտները եւ այլն, որոնք նաեւ կլիներ աջակցություն այդ սուբյեկտներին, ինչ սկզբունքով ոնց էր առաջ նորդվում պետությունը այդ որոշումները կայացնելից և ինչպես էր որոշվում գինը։ Կխնդրեմ նաև այդ հարցին անդրադառնալ, բանի գյուղատնտեսական ապրանքների վերաբերյալ ճիշտ որ ասում թողարկումը կարող է համախառն ներքին արդյունքի մասին ակ 9 ամսվա կտրվածքով որ անկում ապրել, որտեղ համախառն ներքին արդյունքը իսկական, այսինքն ավելացած արժեքը ոչ թե համախառն ներքին արդյունքը իսկականից անկում ապրել, որը մի քիչ պայմանավորված է մի քանի համագամանքներով, այսինքն դա նաև կառուցվածքն է, նրա թե որ ճյուղերն աճել, բայց թողարկումը իսկապես աճ ունեցել, այսինքն ենթադրում դուք 9 ամսվա բանի մասին եք, հնայի մասով անկով թողարկումը աճ, որտեղ ես թողարկումը հիմա նայում եմ, մեկ րոպե ես մի հատ նորից ինտերնետին կպնեմ, բայց իմ տեղեկություններով թողարկումը իսկապես աճել է, որ ասենք 4% ընկել է, դա իմ հիշելով ավելացած արժեքներ, թողարկումը չէր։ Հիմա ավելացած արժեքի անկման պատճառները ներկայիս դրությամբ ուսումնասիրվում են, բայց հիմնական հարցերից մեկը այն էր նաև, որ այն ընկերությունները, որոնք ջերմոցային տնտեսություններում էին աշխատում ու արտահանման էին ուղված, իրանք բավականին վնասներ են կրել, այսինքն հիմնականում մեր մոտ բարձր ավելացած արժեք ունեցող գյուղատնտեսական թողարկումը դա արտահանման ուղված թողարկումն է, օրինակ ենթադրենք ելակի արտահանումնա Մոսկվայի շուկաներ, կամ սնկի նույն սնկի արտահանումնա Մոսկվայի շուկաներ, որոնք հաճախ օգտագործում են հենց նաև ավիափոխադրումները, ավիայի փոխադրումների դանդաղացումը կամ կանգնելու ինչ-որ պահին նույնիսկ բացակայությունը բերես նրան, որ այդ ոլորտները բավականին շատ տուժել են։ Մեր նախնական ենթադրությունը, այսինքն թեզը դա է, որ արտահանումը, քանի որ ինչ-որ պահի կանգնել է, ու նաև մեր հիմնական սպառման, գյուղատնտեսական սպառման շուկայում գնողունակությունը սպառողների ընկել է, իսկ մենք արտահանում ենք այնտեղ այսպես կոչվել high-end ապրանքներ ավելի շատ, որոնք բարձր ավելացած արժեք ունեն, մեր համապատասխան տնտեսվարողները տուժել են, չնայած նրան, որ ընդհանուր գյուղատնտեսությունը աճագրանցել, բայց դա թեզա, որը ներկայիս դրությամբ մեր իմ գործընկերները վերլուծական կենտրոնից նաև ուսումնասիրություն են անում և արդյունքների մասին կտեղեկացնեն, թեզա, որը բարձր հավանականություն կա, որը կհաստատվի, սակայն դեպ պետք է համապատասխան ուսումնասիրությունը ավարտվի, որ կարողանանք որևէ բան հստակ ասենք։ Եթե խոսանք հենց հյուրանոցների ընտրության և բանի մասին, ապա ճիշտ որ ասեմ, այդ գործընթացին ես անձամբ քիչ եմ առնչվել, բայց ինչքանով առնչվել եմ, կարող եմ պատասխանել հետևյալը, որ ընտրությունը երկու սկզբունքով էր գնում, այսինքն մեկ, իրականում պետք է հյուրանոցի իսկականից համաձայնվեր, որ իր մոտ տեղաբաշխվեն հենց COVID-ով հիվանդ անձինք, այսինքն պարտադրական ձևով մենք չենք կարող օրինակ ուղղակի գնալ և ասել, դե մենք հայտարարում ենք տենդեր ու պարտադրում ենք բոլորին մասնակցել, այսինքն եթե մասնակցում էին մենակ այն հյուրանոցները, որոնք համեմատաբար ավելի բարձր գնային բան ունեին, դա իրանց էր հասնում։ Երկրորդը դա նաև մարդկանց դիսլոկացիան փոխելը բավականին թանկ, այսինքն մենք Երևանից եթե մարդուն վերցնենք, տանենք Սյունիք, նախ պարզ չի ինքը այդ պիրիվալներով, իմ առողջապահության գործընկերները եթե այդտեղ կլինեն, երևի կհաստատեին, որ անհայտ այդ պիրիվալներով ճնշման փոփոխության արդյունքում ինչ կարա տեղի ունենա այդ մարդու հետ, ուստի ամեն ավելի նպատակահարմար էր մարդուն պահել ինչքան հնարավոր է մոտ իր բնակության վայրին։ Սննդի մասով ճիշտ ասեմ, հարցը մի քիչ ֆիքսեցի, մեր մոտեցումը հետևյալն էր, որ առաջնահերթը արագությունն էր, այսինքն եթե մենք ունեինք հիվանդներ ու այդ հիվանդների թիվը աճում էր արագ, պետք էր այդ մարդկանց տեղաբաշխել, բայց դա սցենար մեկի ժամանակ էր, երբ որ մենք ակնկալում էինք, որ հիմա կարող է բոլորիս խնդալու թվա, բայց հազարից ավելը մեր համար արդեն սցենարի փոփոխություն էր այդ ժամանակ, կամ 10,000-ից ավելը, իմ առողջապահության գործընկերները ավելի կոնկրետ կասեն ինչի մասին էր գրում խոսքը, բայց մենք ունեինք սցենար, որ 100 հոգի է, սցենար, որ 300, 500, 1000, 10,000, բայց իրականությունը ասեց, որ շատ, շատ, շատ ավելի շատ է, հիմա դրա պատճառով այն ժամանակ, որ տեղաբաշխումները լինում էին, դա լինում էր արագությունից ելնելով ու դրա պատճառով է մեկ անձից գնումով էր անում, այո, գնային հարցումներ լինում էին, ես նույնիսկ ինքս եմ տեսել, ոնց են գործընկերները գնային հարցումներ անում, սակայն առաջնահերթությունը հետևյալն էր, այն հյուրանոցները, որոնք կհամաձայնվեն, այն կազմակերպությունները, որոնք կհամաձայնվեն այդ վտանգավոր իրավիճակում իրանց համար,
իրանց մոտ տեղաբաշխել ու ծառայությունները մատուցել։ Դրա արդյունքում արդյոք գները աճեցին, այո, միանշանակ գները աճեցին, բայց ալտերնատիվը ո՞րն էր։ Եթե ալտերնատիվը այն էր, որ մեր մոտ ցածր գնով անենք, բայց օրինակ չկարողանանք այդ մարդկանց տեղաբաշխել, կամ այդ մարդկանց ընդհանրը ուտելիքը կարողա չհասնել ինչ-որ ժամանակ, ինձ մեզ թվում է, որ այդ գինը անգլերեն ասած justified էր։ Հիմա կարող է ուսումնասիրություն իրականացվի եւ արդյունքը պարզվի, որ կարելի էր ինչ-որ մեկ ուրիշ ձևով անել, բայց այդ ընթացքում արագությունը գերակայություն էր, ու ես չեմ կարծում, որ այնտեղ որևէ մեկը քայլ է արել, որը ուղղված է եղել այս կամ այն բիզնեսի շահերի պաշտպանությանը։ Փորձում ենք պաշտպանել անձանց շահերը։ Շնորհակալություն։ Պարոն Սովինյան, հարց ունեք դուք, չունեք։ Շատ լավ, հարցերը ավարտեցինք, ուրեմն պարոն Հովանեսյան, ձեզ շատ սպասեցրեցինք, խոսքի իրավունքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, Պետական Եկամուտների Կոմիտեն կառավարության ծրագրով նախանշված առաջնահերթությունների շրջանակներում 2020 թվականի ընթացքում իր վարչարությունը ուղղել է ստվերային տնտեսության կրճատման և հավասար մրցակցային դաշտ ստեղծելուն։ Այդ նպատակով իրականացվել են օրենսդրական բազմաթիվ նախաձեռնություններ, միջոցառումներ, գործող իրավական ակտերի հիման վրա ընդունվել են շուրջ 2 տասնյակ նորմատիվ իրավական ակտեր։ Պետական Եկամուտների Կոմիտեի մասով կառավարության ծրագրով նախատեսված 30 միջոցառումների կատարման ընթացքի վերաբերյալ ներկայացվել է մանրամասը հաշվետվություն։ Ստեղծության գործնեության ծրագրի վերաբերյալ այսքանը, եթե հարցեր կլինեն, կպատասխանեմ սիրով։ Համեցեք, հարգելի գործընկերներ։ Չունեք, պարոն Սովմենյան։ Պարոն Հովանեսյան, մենակ եթե ունեք տեղեկատվություն այդ աշխատատեղերի և աշխատավարձերի մասով, ինչպիսի ուսումնասիրություններ արվել և կոնկրետ որ սեգմենտներն ա, որ աշխատավարձի բարձրացում ունեն կամ զբաղվածության ընդլայնում, և հակառակը որտեղ ավելի շատ տուժած։ Տեսակ, մենք յուրաքանչյուր ամիս, ինչպես գիտեք, ուսումնասիրում և հրապարակում ենք աշխատատեղերի վերաբերյալ տեղեկությունները։ 2020 թվականի ընթացքում, ինչպես դուք նշեցիք, միջին աշխատավարձի դաշտում տեղի ունեցել փոփոխություններ, այդ փոփոխությունները շարունակվում են նաև 2021 թվականի ընթացքում, մասնավորապես վերջի տվյալներով և փետրվար ամսվա վերաբերյալ։ Արբերությունը միջին աշխատավարձի կազմել է 11,000 դրամ, 193,000-ից դառնալով 204,000 դրամ։ Մենք ուսումնասիրել ենք նախ աշխատատեղերի տարբերությունը, ինչպես գիտեք, 8,000-ով պակաս է, քան անցյալ տարի համեմատելի ամսում։ 8,000 աշխատատեղերը բաժին են ընկնում համավարակի հետևանքով խոցելի ոլորտներին, հասարակական սնունդ, կացության կազմակերպում, հյուրանոցային տնտեսություններ։ Իսկ աշխատավարձների դաշտում իհարկե մենք մանրամասն ուսումնասիրել ենք, ուղղակի այս պահին թվերը ձեռքից տակ չեն, ավելի առարկայական ոլորտներով կդժվարանամ մանրամասը ներկայացնել, բայց մի այսպիսի երևույթ է արձանագրվում աշխատավարձների միջև 150,000 և 150,000-ից ավել սեգմենտներում տեղի ունեցել հետևյալ փոփոխությունները, ավելի շատ աշխատավարձի բարձրացումը տեղի ունեցել հենց այդ շեմի շրջակայքում, միջև 150,000 ստացողները բարձրացել է 150,000-ից ավելի բարձր դաշտերում 200,000 դրամ և ավելի։ Սա նշանակում է, որ այստեղ առաջի հերթին մեր գնահատմամբ վարչարության արդյունքում աշխատավարձները, որոնք որ ունեն անտեսանելի հատված, թվերային հատված, հնարավորինս դրանք ճիշտ են արձանագրվել, ճիշտ են ներկայացվել հարկային հաշվարկներում։ Ինչպես նաև իր ազդեցությունը ունեցել կառավարության կողմից բազմաթիվ միջոցառումներով տնտեսվարողներին և աշխատակիցներին տրամադրված գումարները։ Այսպես թերևս մեկնաբանեմ, առանձին ոլորտներով, թե որ ոլորտում է տեղի ունեցել աշխատավարձի ավելացում, որքանով որ այս պահին տվյալները ես հիշում եմ, կոնկրետ ընդգծված 1 կամ 2 ոլորտ չկա, և այն հավասարապես գրեթե բաժին ընկնում բոլոր ոլորտներին։ Իսկ ավելի համապարփակ տեղեկատվություն, պարոն Խաչատրյան, հարգելի դեպքում գրավոր կներկայացնենք ձեզ։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Հովանեսյան, ուղղակի ճշգրտում եմ, ես ճիշտ հասկացա, որ կարող ենք նաև մեկնաբանել այսպես, որ նվազագույն աշխատավարձի բարձրացման արդյունքում անցած տարվա որոշակի ճշգրտումներ ա տեղի ունեցել նաև աշխատավարձին դեպի վերև շարժի մասով, հետեաբար այդ 150,000-ի բարձրացումը և այլն կարող է նաև հետևանք լինել դա,
թե դուք դրապում եք դա հենց հարկային վարչարության արդյունքում եւ այլն։ Դա այդ առաջին սեգմենտով։ Այդուհանդերձ զբաղվածության մասով տեսեք փոքր միջին բիզնեսի մոտ ահազանգերը եւ ուսումնասիրությունը ցույց են տալիս, որ այդուհանդերձ զբաղվածության նվազում եղել է եւ հատկապես առաջին հերթին ազատել են աշխատանքից ըստ էության ավելի ցածր վարձատրություն ունեցող անձանց։ Միգուցե որոշակի բարձրացումներ ունենք IT ոլորտում բարձր վարձատրվող աշխատավարձի սեգմենտում, որը կարող է ազդել միջին աշխատավարձի վրա, բայց այստեղ զբաղվածության հարցը չափազանց կարևոր է սոցիալական իմաստով, որովհետև ցածր սեգմենտը առավելապես դժուժացն է ըստ էության եւ ազատվողների իմաստով, ավելի ցածր վարձատրվող հատվածը, եւ իհարկե օգտակար կլիներ նաեւ ոլորտային ուսումնասիրությունը եւ վերելուցությունը, որ այդուհանդերձ որ սեգմենտներում է, որ մենք լրացուցիչ զբաղվածություն ենք ստեղծել, այսինքն ավելացել է զբաղվածությունը, որ սեգմենտում է ճիշտ հակառակը նվազել կոնկրետ փոքր միջինի եւ գերփոքրի դասակարգման առումով, նրանք թույլ են տալիս նաեւ վերելուցել սոցիալական այդ նաեւ բևեռվածության մեծացման բանը, որ հեշտ ցանկալի երևույթ չէ, բայց այդուհանդերձ տեղի ունի։ Ես կարծում եմ, որ միայն լոկ ես վիճակագրական թվերը, որոնք իհարկե գեղեցիկ կհնչում եւ այլն, բայց մենք տեսնում ենք, որ խորքային խնդիր ունենք այստեղ նաեւ, որը վերելուցության եւ դրա դեմ առնելու եւ առաջիկա նաեւ քայլեր կատարելու եւ իթե առաջացություն լինելու այդ մասով համեցեք։ Տեսեք, առաջի ցուցիչը, որը որ բնութագրում է զրոյից բարձր վարձատրվող աշխատատեղերի միջակայական տվյալներին, դա վերաբերում է, ինչպես նշեցի, համավարակի հետևանքով խոցելի ոլորտներին, մյուս ոլորտներում այդ տվյալները յուրաքանչյուր ամիս փոփոխական են, եւ ասել, որ կոնկրետ ինչ որ ոլորտում է տեղի ունեցել աշխատատեղերի էական աճ, այդպես չի։ Ավելին, նվազումը տեղի ունեցել, ինչպես նշեցի, խոցելի ոլորտներում միայն, եւ հետեւաբար խոցելի ոլորտների աշխատատեղերն են կրճատվել, եւ նաեւ այդ ոլորտների աշխատողների աշխատավարձներն են որոշակի չափով նվազեցրել, քանի որ սուբյեկտը, որը որ չունի շրջանառություն եւ գործերը լավը չեն, այսպես ասած, նա ստիպված է կրճատել իր վարչարական ծախսերը, այդ թվում աշխատավարձները։ Զբաղվածության տեսանկյունից մենք սա կապում ենք հենց առաջին մեկնաբանության հետ, եւ նույնպես սա վերաբերելի է կոնկրետ ոլորտներին, որոնք որ դուժել են, այլ վիճակագրական տվյալների մեջ, այլ արտացոլանք, այլ պատկեր մենք չենք տեսել։ Ինչ վերաբերում է նվազագույն աշխատավարձից բարձրացման պայմանավորված միջև 150 000 դրամ եկամտի ավելացմանը, այո, ես չեմ բացառում, որ նաեւ այդ գործոնը իր ազդեցությունն է ունեցել, բայց մենք կոնկրետ մեր վարչարական աշխատանքների ընթացքում հարյուրավոր են դեպքերը, երբ եւ վարչարության ընթացքում սուբյեկտը ինքնակամ շտկում է իր վարկագիծը եւ ճիշտ է արտացոլում աշխատավարձի չափը, այլապես ինչպես կմեկնաբանենք նույն փետրվար ամսվա համեմատականով անցյալ տարի աշխատավարձի ընդհանուր ֆոնդը եղել է 8000 պակաս աշխատատեղի պայմաններում 119.6 միլիարդ, իսկ այս տարվա ընթացքում 124 միլիարդից ավելի տարբերությունը 5.2 միլիարդ դրամ է արձանագրվել։ Սա ոչ այլ ինչ է, քան հենց աշխատավարձի եկամուտների ճիշտ հայտարարման նկատմամբ իրականացված վարչարության արդյունք։ Շնորհակալ եմ։ Համեցեք, պարոն Ջանջուղազյան, մեկնաբանելու բանը։ Շնորհակալություն, պարոն Ովանսյանի այդ նկարագրությունը վիճակագրության եւ միտումի կամ տրենդի բացահայտումը հուշում է, որ բացի ձեր թվարկած նվազագույն աշխատավարձից, պարոն Ովանսյանի նշած վարչարական ջանքերից, նաև պետք է հաշվի առնվի եկամտային հարկի դրույքաչափի հարթեցման գործոնը, որովհետև նպատակադրումներից մեկը եւ հիմնավորումներից մեկը հարթեցման այդ շեմերի բացառելու ճանապարով աշխատավարձը ճիշտ չհայտարարելու խթանները վերացնելն էր, եւ ըստ էության դա կարևոր ստացվում է, որ որպես գործոն պետքա ուշադրության արժանանա, որովհետեւ այլ հավասար պայմաններում պարոն Ավանյանի վերած վերջին օրինակը պիտի որ տեղի չունենար, որովհետեւ ենթադրում ենք, որ ամեն ինչ իր ազդեցությունը ունեցել է, բայց այդուհանդերձ տնտեսությունները տարբեր են, եւ նույն աշխատանքը եւ դրա դիմաց բնականաբար վարձատրությունը ենթադրում են, որ պիտի տարբեր լինի, բայց սա այդ փոփոխությունը հնարավորություն է տվել, որպեսզի մարդիկ հայտարարեն այնքան արծատրություն, որքան որ փաստացի մինչ այդ ստացել են։ Ինչը էլի գալիս է այն սկզբի ձևակերպման
formalatsman a veraberum, et formalatsman vrea azdoh gortsonnere menk mi kich maramastetsink tser et miasin, duk nshetsik pan Khachatryan et vazaguin ashghatavartsi bartsatsume pan Avansyan նշեց վարչարարական ջանքը, որ անխուսափելի է, ես ասենք այս որ ասում եմ, դրանով բացարձակ միտք չկա էլ նսեմացնել դրա կարևորությունը, որտեղ դա կարևորագույն բաղադրիչ է, բայց շատ կարևոր է, որպեսզի մոտիվացված չլինի տնտեսապես, որտեղ հնարավոր չի այդքան վարչական ռեսուրս դնել, որ բացահայտվի ամեն ինչ, շատ կարևոր է, որպեսզի տնտեսապես մոտիվացված չլինի թաքցնել իրա այս կամ այն տնտեսական գործունեությունը տնտեսավարողը, այս դեպքում հարթեցնելով եկամտային հարկի դրույքաչափը մեր պատկերացմամբ այդ հիմնավորումների ժամանակ ներկայացված այդ խնդիրը կարելի է համարել որպես լուծված, որտեղ ըստ էության որևէ մոտիվացիա չկա, որպեսզի տնտեսավորողը չհայտարարի այնքան աշխատավարձ, որքան որ փաստացի վճարում է։ Շնորհակալություն։ Շատ լավ, համեցեք, պարոն Մարոս։ Մի թիվ եմ ուզում իջեցնել, տեսեք եկամտային հարկի դրույքաչափի իջեցման պայմաններում, ինչպես գիտեք, 22% է անցյալ տարվա 23%-ի փոխարեն, մեր գնահատականներով եռամսյակային կտրվածքով այդ ազդեցությունը պետք է կազմի 4 միլիարդից ավելի։ Սակայն փետրվար ամսվա ընթացքում եկամտային հարկի գանձված հարկի համեմատության մեջ 2021 թվականներին գրեթե տարբերություն չի արձանագրվել։ Շնորհակալություն մեկնաբանությունների համար, հարգելի գործընկերներ, եթե այլ հարցեր չունենք, կարծիքներ, մտքեր, ելույթների կարիք, եթե ունեք, չկան։ Շատ լավ, սրանով կարծում եմ կարելի ավարտել, իմիջայլոց, քանի որ ազգային ժողովում հարակից զեկուցմամբ հանձնաժողովի իրավունք ունի նաև իր ներկայացուցիչի միջոցով ելույթ ունենալ, ես առաջարկում եմ այդուհանդերձ, քանի որ քննարկում ունեցել ենք այս ամենի, Արտակ Մանուկյանը, որպեսզի ներկայացնի հանձնաժողովի անունից, նաև հարակից զեկուցմամբ հանդես գա ազգային ժողովում։ Միստերի Դալիճը, շնորհակալություն, իստ հայտարարում եմ փակված։